մենք տեղեկատվությունը ինքը ապրանք է, ինքը ինչ որ վիրտուալ վերացական հասկացողություն չի, ինքը այն հագուստն է, որը մենք հագնում ենք եւ կրում ենք, այն թթվասերն է, որը որ մենք ուտում ենք։ Եթե մենք գնում ենք սուպերմարկետից ու գնում ենք թթվասեր, մենք նայում ենք այդ թթվասերի ժամկետի վրա, արդյոք ինքը թթված է թե չէ, ժամկետի մեջ է թե չէ, այսօրվա է թե չէ։ Նույն սկզբունքով դուք պետք է առաջնորդվեք տեղեկատվության սպառման ժամանակ։ Երբ դուք ինչ-որ մի տեղեկատվություն եք սպառում, ինչ-որ մի լուր եք կարդում, դուք պետք է նայեք առաջինը այդ լուրի ժամկետին, ինքը արդյոք թարմ է թե ոչ, ինքը արդյոք փչացված է թե ոչ, ինքը արդյոք համապատասխանում է սննդի անվտանգության ծառայության ստանդարտներին թե ոչ, որովհետև շատ հաճախ դուք կարող եք կարդալ մի լուր, որը ունենակ ունի 2-3 տարվա վաղեմություն, ու ըստ դրա դուք սպառեք թթվասեր։ Ամենավերջին օրինակը դրանից եղավ մի քանի օր առաջ, երբ տեղեկություն տարածվեց, որ Նիկոլ Փաշյանը հրաժարական է տվել, ու հրաժարականի տեքստն էր գրված, լուսանկարն էր դրված եւ այլն, բայց այդ լուրը 2 տարի առաջվա լուր էր, երբ ինքը 18 թվականին հրաժարական տվեց վարչապետի պաշտոնից, որ արտահերթ խորհրդանական ընտրություններ լինեն։ Սա ժամկետնած լու էր, որը շատ մարդիկ կարդացին ու ոմանց վրա նաև ազդեց ինչ-որ չափով։ Նույն սկզբունքով դուք պետք է տեղեկատվության սպառման ժամանակ առաջնորդվեք, ինչպես օրինակ հագուստն եք գնում, հա, եթե դուք գնում եք Adidas, ուրեմն դուք պետք է համոզված լինեք, որ դա օրիգինալ Adidas է, եթե դուք դրա համար գումար եք վճարում ու պետք է հագնեք Adidas, դա պետք է լինի Adidas, այլ ոչ թե ինչ որ չինական դրա պատենտը։ Նմանատիպ սկզբունք գործում է նաև տեղեկատվության սպառման ժամանակ, օրինակ, եթե դուք կարդում եք Wall Street Journal թերթը, դուք պետք է համոզված լինեք, որ դա հենց օրիգինալ Wall Street Journal-ն է, որովհետև կան տարի տարբերությամբ նմանացված կայքեր։ Կա օրինակ New York Post եւ Washington Times հայտնի կայքեր, որոնք հայտնի Washington Post եւ New York Times կայքերի նման օրինակներն են։ Առաջինները աշխարհահռչակ հայտնի լրատվականներ են, որոնց որ վստահում են ամբողջ աշխարհում, իրենք ունեն բարձր ստանդարտներ լրագրության եւ այլն։ Երկրորդ խումբը, դրանք նմանեցված են այդ կայքերին, սակայն դեղին մամուլ են իրենցից ներկայացնում ու տարածում են թե պատվերով, թե գումարի դիմաց հրապարակված նյութերի տարբեր մարքանց շահերի սպասարկման համար, թե ուղղակի դիտելություն ապահովելու համար տենց բարձրագույն վերնագրերով տեղեկատվություն։ Ուստի մեծ հաշվով մեդիա գրագիտությունը դա տեղեկատվական հիգիենա է։ Օգտվելով մեդիայից, օգտվելով ինտերնետից, դուք պետք է պահպանեք ամենակարևոր ու ամենատարական հիգիենայի կանոնները։ Ես այստեղ 3 բան եմ առանձնացրել, թե ինչպեսին չպետք է լինի մեր սպառած տեղեկատվությունը։ Դա չպետք է լինի կեղծ, չպետք է լինի ժամկետնած եւ չպետք է լինի մանիպուլյատիվ։ Ցանկի իհարկե կարելի է այնպես շարունակել, թե ինչ չպետք է լինի, բայց հիմնական 3 կրիտերիաները դրանք են։ Ինչա կեղծ տեղեկատվությունը։ Օրինակ հայկական Վիկիպեդիայի սահմանով կեղծ լուրը դա դեղին լրագրության կամ կարողացության մի տեսակ է, որը բաղկացած է կանխամտածված ապատեղեկատվությունից կամ կեղծիքից, որոնք տարածվում են տպագիր հեռարձակվող կամ առցանց սոցիալական լրատվամիջոցների միջոցով։ Սենց բարդ ձևակերպում կա, բայց սենց բոլորս երիտե հասկանում են, կեղծ լուրը դա որոշակի խնդիրներ լուծելու համար դիտավորյալ փաստերի աղավաղումն է, որը միտված է սեփական որոշակի շահերի համար մարդկանց մոլորության մեջ գցելու։ Ես ձեր համար գտել եմ 2 տենց ամենացայտուն օրինակներ կեղծ լուրերի, որոնք վերջերս տարածվել էին։ Առաջինը ձախից կարող եք տեսնել Facebook-ում տարածվող լուրեր, որում գրված է, որ Աշոտ Փաշինյանը մահացել է։ Երկրորդում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների վրա մեծ միտիարիտ ոնց հայերեն, ինչ որ աստղային մարմին է, հա, գնում ու այս ամերիկան վերանալու է։ Օրինակ այս 2 նկարում, որոնք դուք հիմա տեսնում եք,
բացի հենց լուրի տարօրինակ լինելուց, ձեր համար ինչն է եւս աչքի ընկնում, ինչն է այս նկարներում տարօրինակ ձեր կարծիքով? Օրինակ, վրասում էի հակոս գնելուց պետք է ուշադիր լինեք, թե ինչ ֆիրմայի է, հա, եթե Adidas-ը, մեն օրիգինալ Adidas պետք է լինի։ Այս դեպքում կարող եք ուշադրություն դարձնել կայքերի անուններին։ Ձախից Lerabel 24.pro կայքն է, արդեն ինքը տարօրինակ անվանումով ու տենց տարօրինակ արտաքինով կայք է, իսկ աչինը Ամերիկայի Միացյալ Նահանգների կայքը ավելի տենց ցայտուն օրինակ է, ինքը bezdelnik.fbnews.online կայքն է, որով դուք արդեն իսկ, այսինքն անկախ բովանդակությունից, թե տվյալ կայքի ինչ է տարածել, դուք կարող առաջնորդվեք հենց կայքի անունից, թե ինչքանով դա վստահ է։ Ինչ որ այլ տարօրինակ բան տեսնում եք այս նկարներում։ Ես նկատեցի մի բան, եթե կարելի է։ Ահա։ Ցավալի լուր են հայտնում փաստորեն, բայց բավականին հին նկարադրված եւ հետնամասում օրինակ Սերժ Թանկյանն է բավականին երջանիկ դեմքով հեռախոսով նկարում է, այսինքն այս ցավալի լուրին ոչ համապատասխան վիզուալ ինչ որ պատկեր։ Ահա, այսինքն լուրի կոնտենտը, լուրի վիզուալիզացիայի հետ լուսանկարի կամ տեսանյութի հետ չի համապատասխանում։ Մեկ այլ տարօրինակ բաներից կարելի է նաև դա ժորնալիստիկայի ստանդարտների մեջ է մտնում, վերնագրերը կամ այդ գրառումները, որոնք որ գրվում են նյութակիսվելուց, չպետք է լինեն clickbait։ Clickbait-ը դա այնց տերմինն է, նշանակում է click, նշանակում է դե click, հայտնի որ click ես անում, իսկ bait-ը խայծ։ Այսինքն շատ հաճախ լրագրողները, որոնք որ չեն պահպանում ստանդարտները, իրենք օգտագործում են այնպիսի բարեր կամ բարակապակցություններ, որոնք որ խայծ են տալիս մարդուն, որ կլիկ անի տվյալ նյութի վրա։ Դա կարա լինի հրատապ, շտապ, 18+, հա, ձեզ հայտնի, որոնք որ հաճախ հանդիպում եք, դրանցից վերջացած ինչ-որ այնպես շատ էմոցիոնալ կամ սմայլիկներով կամ բոլորը մեծատառով գրված ինչ-որ տեքստեր, որոնց նպատակն է ուղղակի մարդու ուշադրությունը գրավելն է ու որպեսի մարդը կլիկ անի տվյալ հղման վրա եւ բացի, հետեւաբար լրատվամիջոցը կունենա ավելի շատ դիտումներ, հետեւաբար ավելի շատ գովազդ եւ հետեւաբար ավելի շատ գումար։ Սա եւս ստանդարտների մեջ է մտնում լրագրության, որ վերնագիրը պետք է արտացոլի նյութի բովանդակությունը, բայց ոչ լինի չափից դուրս գրավիչ։ Համեմատած գրավիչ, ահա, դա լատինատարա չէ գրած, այսինքն չգիտեմ ստանդարտներում ինչքան է համապատասխանը, որ հայկական կայքը լատինատար հայերեն գրվածքով նյութա տալիս, դա էլ է մի քիչ տարօրինակ։ Իհարկե չի համապատասխանում, այսինքն այստեղ կան տես տարբեր բացի բուն բովանդակությունից, որ Աշոտ Փաշյանը մահացել է, որը բարձր որ մեզ հաշոր սուտ է, բացի դրանից մենք այլ լիքը ինդիկատորներ ենք տեսնում այստեղ, ըստ որի կարա մեզ համար կասկածելի լինի տվյալ նյութը։ Հաջորդ բանը ապատեկատության տեսակը, դա մանիպուլյացիան է։ Ի տարբերություն կեղծ լուրերի, սովորական մանիպուլյացիայի հիմքում ընկած է ճշմարիտ տեղեկատվություն։ Դրա համար ես այստեղ փորձել եմ մանիպուլյացիա իմ սեփական շարադրումը տամ, որը հետևյալն է. առերևույթ ճշմարիտ տեղեկատվություն դիտավորյալ սխալ մեկնաբանմամբ։ Այս սկրինշոտում կտեսնեք, որ գրված է. կառավարությունը շրջանառության մեջ է դրել թմրամիջոցների օգտագործման օրինականացման նախագիծ։ Ու լուսանկարում տեսնում եք մի կողմից Նիկոլ Փաշինյանը, մի կողմից ինչ-որ նարկոմանը, որ իր ձեռքերն է ծակում շպրիցով։ Ինչ ա եղել իրականությունում, այս ինչ շրջան, ինչ բանա, ինչ օրենքի նախագիծ է կառավարության շրջանառման մեջ։ Կառավարությունը իրոք որոշակի դեպքերում թմրամիջոցի օրինականացման նախագիծ դրել էր, բայց դա նախատեսված էր միմիայն բժշկական նպատակներով, քաղցկեղով ծանր հիվանդություն ունեցող մարդկանց համար որպես ցավազրկող։ Ինքը հայտնի պրակտիկա է, երբ որ մարդիկ շատ մեծ ցավեր ունենում, այնտեղ որոշակի
թմրեցնող նյութեր են օգտագործում, որպեսզի մարդու ցավերը թեթևանան։ Հիմքում կա ճշմարիտ բան, ճշմարիտ պնդում, սակայն լուսանկարով բավականին մանիպուլացվել է։ Այս նույն լուրը տեսեք, թե տարբեր լրատվականները ինչ լուսանկարներով էին դրել։ Սա հաջորդ կայքը։ Այստեղ էլի նույն վերնագիրն է, բայց արդեն դեղերի լուսանկարը։ Հաջորդում տեսնում եք մարիխուանայի պլանտացիաներ, այսինքն ավելի են բանալել, խորացել։ Էլի նույն որոշման մասին է խոսքը, քաղաքացիով ցաներ հիվանդ մարդկանց ցավազրկում, բայց մարիխուանայի լուսանկար են դրել։ Այս մյուսը արդեն փոշի են դրել։ Այսինքն փոշի, մարիխուանա, դեղեր եւ շպրից։ Հայտնի թմրամիջոցների տեսակների բոլոր լուսանկարները կան, բացի իրական են լուսանկարներից, որոնք որ իրականում միտված էին հենց կառավարության որոշումից։ Համաշխարհային լրացուցիչի 65%-ը կամ կեղծա, կամ մանիպուլյատիվ։ Պլյուս մինուսով այս նույն տոկոսը հայկական մամուլում, հավանաբար մի քիչ ավելի շատ է։ Ուստի դուք արդեն կարաք պատկերացնեք, թե ձեր օրվա, նույնիսկ եթե ուղղակի Facebook-ի եք թերթում, այլ ոչ թե ինչ-որ լրատվական բաներ եք կարդում, քանի տոկոսն է ապատեկատվություն։ Այստեղ էլի շատ կարևոր է ունենալ այդ կրիտիկական մտածելակերպը, որ ամեն ինչ չի, ինչ գրված է, դա դեռ ճիշտ է։ Հատկապես Facebook-ում։ Մի կողմ թողած լրատվամիջոցները, որովհետև ամեն մի անձ կարող է ընտրել իր համար վստահելի լրատվամիջոցների ցանկ, այցելել այդ հղումներով ու կարդալ ընտրելիս լուրեր։ Բայց Facebook-ում շատ ավելի շատ է ապատեկատվությունները։ Ինձ այստեղ գիտեք ինչն է հետաքրքիր, ձեր օրինակները, ամենավերջին լուրը, որը դու կարդացել եք Facebook-ում ու դա եղել է ապատեկատվություն, կհիշեք ինչ որ դեպքեր։ Մենք բոլորս առնվազն ամեն օր մի 10 հատ բան ենք Facebook-ում կարդում, որը սուտ է դուրս գալիս։ Ես չգիտեմ, ամբողջությամբ կեղծա թե չէ, ամենայն հավանականությամբ ապատայակատվությունը, որ Շուշիից ադրբեջանական զորքերը հեռացել են, այնպես է ներկայացում, կարծես ամբողջությամբ Շուշին ադրբեջանական զորքերի դուրս են բերվել, բայց իրականում հերթափոխ էր իրականացվել ուղղակի ռուսական զորքերի ուղեկցությամբ, ու այնպես էր ծաղկեցված ներկայացրել մանիպուլյատիվ կերպով, կամ երևի թե իրականությունը չեն կարողացել ցանկության հետ համադրել ու այսպես մի բան ստացել։ Հա, Շուշի ձորք դուզ հանել է ապատեղեկատություններ ամբողջովին, ու հա, սա դիտավորյալ ապատեղեկատություն չէ, սա ինձ ձեր ասած ցանկալին իրականության հետ շփոթելու բաններ, որ մարդիկ այնց ենթագիտակցորեն ցանկանում են, որ դա լինի, ու ինչ-որ մի փոքրիկ տեսանյութ է, որովհետև 3-4 հատիկ կամազ է երևում, ու մարդկանց թվում է, որ Շուշի ամբողջ զորքը հնարավոր է 3-4 կամազով դուրս հանել։ Էլ ինչ դեպքեր եք նկատել վերջերս։ Ես ասեմ։ Ահա։ Երեք Facebook-ում մեծ քննարկումների առիթ դարձավ այդ դրոշի պահը, որ Նիկոլ Փաշինյանի ու Լավրովի հանդիպման ժամանակ ռուսական դրոշը չկար ու մեծամասամբ ներկայացումը թե իբրև Փաշինյանը սկսել է նորից վատացնել, նպաստել, որ հայ-ռուսական հարաբերությունները վատանան, բայց արդյունքում պարզ դարձավ, որ ուղղակի արարողակարգային բնույթ է կրում, երբ ընդունող երկրի ղեկավարից ավելի պաշտոնով ցածր է այդ տվյալ Փաշինյան, այդ դեպքում երկրորդ երկրի դրոշը չի տեղադրվում։ Այս ավելի շատ մանիպուլատիվ էր երեք ինֆորմացիան։ Նաև կհիշես, լուսանկարներ տարածվեցին թե Սերժ Սարգսյանի հանդիպումից Լավրովի, թե նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի հանդիպումից Լավրովի հետ, որտեղ եւս դրոշ չկար։ Ահա։ Ես նոր հարցնեմ այդ համատեքստի հետ կապված, բայց այդտեղ ընդհանրակարգային խնդիր կար, չէ՞, ուղղակի պնդում էին, որ դրոշը պետք է լինի մեջտեղում, ոչ թե աջ հատվածում, եթե մի դրոշ է դրված, իսկ այս հանդիպման ժամանակ դրոշը դեպի աջ էր։ Նման հարցեր էր շրջանառվում։ Դե դա դիվանագիտական արարողակարգային խնդիրներ են։ Դիվանագիտական արարողակարգում, հա, այտենց ամեն մի փոքր աջ, մի փոքր աջ ծեվը բանը շատ մեծ նշանակություն ունի, բայց ես օրինակ այտենց թերթում էի, կարդում էի տարբեր մարքան ստատուսներ այս թեմայով,
ու մտածում եի իակամ լավ տենց բան մեջ երկրի բոլոր դարդերը ցավերը բան սաղ մի կողմ ամենակարևորը այն է թե դրոշը մի քիչ աչա թե մի քիչ ձախա իրականում այդ խնդիրը կար որ ես զարմանում եմ ճիշտ ասած ես գիտեմ որ ի սկզբանե այդ լուրը որպես մանիպուլյացիա հատուկ էին տարածում որոշ մարդիկ թե բավայ ռուսաստանի դրոշը չկա այս բանը այս արև մտամետ է էլի ուզում է ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնի եւ այլն եւ այլն բայց հետո երբ տեսա որ արդեն հա այդ մեկը հերքեցին որ ռուսական դրոշը կարող չլինի սկսեցին այդ աջ ցախի թեման քննարկել ես ճիշտ ասած զարմանում եի որովհետեւ տենց չգիտեմ ինչ Զախարովան էլ չէր ակնարկել ինչը դա փոստո Զախարովան չէ՞ ակնարկել որ դրոշի պահը մարդիկ իրանից վերցնեն ես վստահ չեմ որ Զախարովան է դեր ակնարկել կա նաև ակնարկածնի այդ իա ձերքը որ Լավրովը թվակի դեն ձերքը ընկել է այսինքն այդտեղ բան ամեն մեկը իր պատկերացումով կարա մտածի ամեն դեպքում իմ կարծիքով չշեղվենք շատ բայց կարելի առաջարկը նայել ինձ թվում է առաջարկը հա պետքա դրոշը մեջտեղում լիներ բայց արդյոք դա ինչ որ դիտավորություն ունի արդյոք ինչ որ տենց նուրբ ակնարկա թե չէ տենց արդեն կարելի է քննարկել դա վստահ չեմ որ մի արժեքը կանենք պատասխանենք էլի որ հա հենց դիտմամբ ավելի աչ էին դրել դրոշը ու ինչ որ բան են ակնարկում ռուսներին դրանով Դա ժողովուրդ տանցնենք ֆոտո ֆեյքերին կամ քեզ կներեք կներեք մի բան կարող եմ ասել ահա բարև ձեզ հարմար չի ուղղակի տեսախցիկը միացնեմ այդ մանիպուլատիվ լրատվության տեսակ որ նշում եք նաև կարանք նշենք են որ լրատվամիջոցները հիմնականում օգտագործում են նո օրինակ ինչ որ ելույթից հա կամ ինչ որ ինֆորմացիայից հիմնականում վերցնում են վերնագիր որպես կամ հենց նյութի ենթատեքստ օգտագործում են այն մասը որը որ իրանց է պետք այսինքն ամբողջ այդ տեքստը որ ինչ որ մի իմաստ ունի իմաստից շեղվում է իրանց ենթատեքստն են վերցնում ու դա էլ մանիպուլյացիայի մի տեսակ է որ իրանց ուզած ձևով են ներկայացնում դրա օրինակ հա ահա Վերջին այդ Ռուսաստանի նախագահի ելույթներ, որ ամեն լրատվամիջոց իր ուզած մասն էր վերցնում, մեկը վերցում էր ասում էր տեսակ Ռուսաստանի նախագահը ասել է, որ Շուշին խաղաղ գործընթացի մեջ չի մտել, մեր վարչապետը չի ընդունել, այն մյուսը վերցում էր ասում էր, որ Վլադիմիր Պուտինը նշել է, որ հարաբերությունները լավ են, ու մի խոսքով ամեն մեկը իր ուզած մասն էր վերցրել, ընդհանուր ենթատեքստի շեղվելով։ Այո, ըստ էության հիմքը ճիշտ է, Պուտինը իրոք այնպես բան ասել էր։ Բայց ենթատեքստից կտրված ընդհանուր իմաստը ուրիշ էր։ Չէ, արտացոլում ամբողջական իմաստը։ Հա, սա էլ է, հա, ամբողջովին մանիպուլյացիա է, մանիպուլյացիայի տեսակ կարանք մեկնաբանենք։ Դրա համար ակի միշտ պետք է սկզբնախփյուրում ու ամբողջական ելույթները լսել կամ կարդալ։ Այլ ոչ այդպես կտորնի։ Լավ, ժողովուրդ, տանցնենք լուսանկարների ֆեյքերին։ Այստեղ դուք կտեսնեք 2015 թվականին Մոսկվայում հայերենական մեծ պատերազմին նվիրված, ախտանակին նվիրված զինվորական պարադը ոնց էր հայերեն, զինվորական ինչներ։ Շքերտ, հիչ շքերտ, մերսի, զինվորական շքերտի լուսանկարներ էր, որտեղ ըստ այբենական կարգերով գնում էին տվյալ երկրների զորախումբը, առաջին Ադրբեջանն էր, հետո Հայաստանն էր գալիս, Ադրբեջան, Արմենիա, հետո ԱԲ Բելարուսն էր գալիս։ Ձախ լուսանկարը ադրբեջանական մամուլում էր տարածված, որում որ երևում է ադրբեջանական դրոշից հետո միանգամից գալիս է բելարուսական դրոշը, իրանք ուղղակի ֆոտոշոփ էին արել ու արանքից հանել էին ադրբեջանական հայկական դրոշը։ Այստեղ որ ուշադրի դարձեք, իմ մկնիկը երևում է ձեզ մոտ։ Այստեղ սկլեյկան երևում է, որ ֆոտոշոփ արվել, հենց այստեղ այղը հայկական դրոշը, ու այստեղ սենց շատ կտրուկ էս քարերի հատվածը սկլեյկայի արվել ու համվել է հայկական դրոշը։ Իսկ աջ լուսանկարը դուք կարող եք տեսնել արդեն հայկական դրոշը, իրական լուսանկարը, որից ֆոտոշոփ էին իրեն արել։ Մեկ այլ ֆոտոշոփած լուսանկար տարածվել էր ապրիլյան պատերազմի ժամանակ 16 թվականին նրա մասին, որ սա հիմա արդեն Ֆիզուլին իրանցն է, բայց այն ժամանակ իրանցը չէր, բայց ադրբեջանցիք լուսանկար էին հրապարակել, թե իբր ադրբեջանական բանակը մտել է Ֆիզուլի, ու որպես ապացույց այս լուսանկարն էր,
տրանսպարանտ ոտեգրվածը ֆիզուլի ու 3 ադրբեջանական զինվոր։ Որ լուսանկային ուշադրություն դարձնեք այս վերևի երկու հոգուն, մասնապես իրենց ոտերի դիրքին, կտեսնեք, որ ոնց որ ոտը օդում կախված է, ուղղակի ֆոտոշոպը արվել, ու սենց դրվելա այս լուսանկարի վրա, իբր կախված են, ֆիզուլիում են գտնվում։ Այս աջ կողմի զինվորականն էլ, եթե դեմքին նայեք, Ռամիլ Սաֆարովն է հայտնի։ Սա տենց հայտնի ֆոտո ֆեյքերից է, որոնք որ տարածվել էին։ Ֆոտոշոպած ու կեղծ լուսանկարների ստուգելու համար շատ լավ գործիք կա, ինքը օնլայն գործիք կա, photoforensics.com կայքն է։ Այստեղ դուք կարողանում եք ներբեռնել լուսանկարը ու որոշակի ֆիլտրերի միջոցով տեսնել իր վրա ինչ-որ այլ փոփոխություններ արվել են, թե չէ, Photoshop արվել է, թե չէ։ Հիմա ես կբացեմ, փորձեմ մի հատ օրինակի վրա ձեզ ցույց տամ։ Հիմա ձեզ մոտ երևում է իմ։ Հա, երևում է։ Շատ լավ։ Այստեղ այս կայքն է, այստեղ դուք կարող եք URL-ը դնել լուսանկարի կամ քաշել ձեր համակարգչի մեջ ու այստեղից ներբեռնել։ Ես տենց մի օրինակ էի վերցրել լուսանկարի, հիմա գտնեմ ձեզ ցույց տամ։ Լուսանկարը երևում է ձեզ մոտ հիմա։ Երևում է լուսանկարը։ Չէ, չի։ Ես բարին։ Հիմա երևում է լուսանկարը։ Այո։ Ես լուսանկարն եմ վերցրել։ Այստեղ ձախ հատվածի բանը օրիգինալ լուսանկարն է, աջինը Photoshop-ած է։ Ու այստեղ նաև Photoshop-ի նշանն է դրված։ Հիմա ես այստեղ, որ ներբեռնեմ այս լուսանկարը, երևում է, չէ՞ ձեզ մոտ ամեն ինչ։ Թե չի երևում։ Այս պահին լուսանկար չի երևում։ Կայքն է երևում, չէ՞, ֆոտոֆոր։ Կայքն է երևում։ Ես հիմա լուսանկարը այստեղ ներբեռնեցի ու ափլոդ եմ անում։ Այստեղ մենք կարող տեսնենք լուսանկարի մասին տեղեկատվություն, որոշ ինչ-որ մետադատաներ, իր չափը, որոշ դեպքերում նույնիսկ սորսն է ցույց տալիս, թե որտեղ է արվել լուսանկարը եւ այլն։ Բայց ամենակարևորը այս ֆիլտրն է։ Սա սրական լուսանկարն է, երբ իր վերաբերում ենք, ինքը ֆիլտրում է ու ավելի բաց գույներով ցույց է տալիս այն հատվածները, որտեղ որոշակի միջամտություն է արվել։ Այս ֆիլտրացիայով տեսնում ենք, որ այս PC-ն եւ այս վանդակն է ավելացել եւ աչքի մազերը աջ կողմում ավելի վառ սպիտակ երանգված ցույց տալիս, քան ձախ կողմի հատվածը։ Այստեղից կարող ենք հասկանանք, որ որոշակի միջամտությունը արվել է այս հատվածում եւ այս հատվածում։ Այս գործիքով շատ հաճախ այս լուսանկարի կեղծ կամ ճշմարիտ լինելու հանգամանքը կարելի է հեշտ պարզել։ Մենք մի քիչ հետո որոշակի հանձնարարություններ ենք տալու ձեզ անելու, այս գործիքները կօգտագործենք։ Պատկերացեցիք, թե ցույց տամ մի հատ նույնից։ Ժողովուրդ, փորձում եք ձեզ մոտ ինչ-որ բան անեք այս նույն կայքով։ Ես փորձում եմ, ճիշտ ասած հիմա։ Ինչո՞ւ մի հատ Photoshop-ած լուսանկար կարա քաշեք ու այս կայքով փորձեք ստուգեք։ Լավ, անցնենք առաջ, սրան հենց կվերադառնանք, այս գործիքները արդեն կիրառության մեջ կփորձենք, որ ավելի ձեր հմտությունները բացվեն։ Լուսանկարի հաճախ լուսանկարը օգտագործվում է որպես կեղծ լուր հետեւյալ կերպ։ Լուսանկարը Photoshop-ած չի, բայց ինքը վերցված է բոլորովին այլ տեղից եւ ներկայացնում է բոլորովին այլ
կերպ։ Սա հաճախ օրինակ նույնիսկ պատերազմի ժամանակ մենք տեսանք, որ կային շատ լուսանկարներ, որոնք ադրբեջանցիք վերցնում էին սիրիական պատերազմից, թե լուսանկարներ, թե տեսանյութեր։ Վերցնում էին սիրիական պատերազմից, բայց ներկայացնում էին որպես Արցախում ինչ որ մարտական գործողություններից դրվագներ, որոնք որ իրենց օգտին ինչ որ բան էին ներկայացնում։ Դրա համար ուղղակի կան տարբեր գործիքներ, ես երեքն եմ առանձնացրել, ոնցով որ կարելի է ստուգել, թե լուսանկարով կատարել որոնում ու հասկանալ, թե տվյալ լուսանկարը առաջին անգամ երբ որտեղ է հրապարակվել։ Ամենաառաջինը դա Google Image-ն է, այստեղ կարելի է լուսանկարի լինքը դնել և Google-ով search տալ կամ ուղղակի աչքլիք անել լուսանկարի վրա ու բանել, որոնել լուսանկարը համացանցում։ Հիմա ձեզ մոտ երևում է, հիմա ինձ բացածը, թե ուրիշ բանը ցույց տալ։ Երևում է։ Ես այդ էս լուսանկարն օրինակ, ես ուղղակի աչքլիք անելով այստեղ կարամ սեղմեմ ու ես արդեն Google-ում որոնում եմ կատարում ըստ էս լուսանկարի։ Ինքը ես սևացած վիճակում բերում է ինչ-որ նման լուսանկարներ։ Ավելի օրիգինալ լուսանկարի դեպքում այլ բաներ կբերի։ Նույնը այս մյուս գործիքներն է, թինայնա, որը թվով 5 որոնողական համակարգում լուսանկարը կարողանում որոնել, ոչ միայն Google-ում, այլ նաև Yandex-ում, Bing-ում եւ այլ որոնողական հայտնի համակարգերում։ Ինքը շատ օգտակար գործիք է, ու մենք շատ օգտագործեցինք հենց այս պատերազմի ժամանակ, երբ ադրբեջանցիք այնպիսի լուսանկարներ էին վերցնում, որոնք որ Google-ում չկային, այլ տարածվում էին օրինակ չինական որոնողական համակարգում Աֆղանստանի պատերազմից, ու մենք ուղղակի Google-ում այդ լուսանկարները որոնում էինք ու չէին գտնում ոչ մի բան, տպավորություններ ստեղծում, որ հա, սրանք իրոք օրիգինալ լուսանկարներ են ու առաջին անգամ հենց ադրբեջանական կայքերում են հայտնվել։ Հետո բայց որոնում կատարեցինք չինական բաներում, որոնողական համակարգերում, չինական Google-ում, հա, այսպես ասած, ու գտանք, որ այդ լուսանկարները Աֆղանստանի կամ Հնդկաստանի, Պակիստանի միջև եղած պատերազմի ժամանակ արված լուսանկարներ էին։ Այս բաներով, գործիքներով շատ արագ, շատ, գվալի մի 2-3 կլիկի միջոցով կարելի ասնա տվյալ լուսանկարը երբ արվել ու առաջին անգամ որտեղ հրապարակվել։ Դες քիչակ ինչ որ դեպք որ հին լուսանկարը նորիտեղ տարածել էին։ Դե հենց այս պատերազմի ժամանակ որ սիրական պատերազմից նկար էին վերցրել տարածել, որպես թե Գյանջանն է, այտենց Գյանջայի վրա էին հարվածել։ Սիրական պատերազմից էին վերցրել։ Նաև երեխայի նկարը, որ ակտիվ տարածում են, չէ՞, սիրեց։ Այդ մի երեխայի նկարը։ Հետո մի նկար կար, որ մեր բանում էր տիրույթում էր տարածում, որ պապի նստած է տանը, որ ավերված հրդերակոծված տանը, ու իբրե տունը խփել է Ստեփանակերտում էր, բայց դա էդ էլ Սիրիայի պատերազմից վերցված նկարներ են, էդ էլ մեր մոտ է տարածում է տեղ։ Կհիշեք երեւի որ նկար մասն ախոս։ Հա, հիշում։ Մենք էլ ենք, չէ՞, մի նկար տարածել, որ զինվորների խոցման տեսանը, որ զինվոր օդ է բարձրանում, հա, այդպես։ Տեսանյոթ է դա։ Հա, երևի սքրինշոտ տարածել, որտեղ առանձին էլ եմ ես հանդիպել, որ տարածում էր այդ դրվագը։ Այդ տեսանյութը նույնիսկ Սիրիայում չէ, այդ տեսանյութը Աֆղանստանի պատերազմում։ Աֆղանստանի պատերազմում է, հա։ Պատերազմում էր ավել, ու շատ հետաքրքիր է, այդ տեսանյութը համ հայկական կողմն է տարածում, որ հայերը խփում են ադրբեջանական ավտոին, համ ադրբեջանական կողմները այդ նույն տեսանյութը տարածում, որ իրանք են խփում մեր մեքենային։ Երկու կողմն էլ այդ տեսանյութը տարածում էին։ Մի հայտի տեսանյութ էլ կար, որ իբր նկարված էր Իրանից սահմանից, Հայաստանը, Իրանը, Ադրբեջանը, որ այդ մեկը հրդիրակոծությունը է, այս կողմից այն կողմ, այն կողմից ու իբր իրանցի կանգնած նայմներ, մի բան է ռուս բոսաշնիկներ են ներել, նա ունել է տարածում։ Բայց ես տեսանյութը չեմ ստուգել, այդ սուտ տեսանյութը։ Դա ռուսական, դա ես գիտեմ ուղարկում, դա ռուսական զորավարժության ինչ-որ տեսանյութ է, որը ցիվիլների կողմերում էր եղել, որ դա ներկայացնում են իբր Արաքսի ապին նկարում են, էլի հայերը ու հայերը ադրբեջանցիների հետաքրքրությունը։ Լավ, տեսանյութից, այս տեսանյութից ենք խոսում, եկանք տեսանյութներին։
deepfake հասկացողությունը որևէ մեկին ծանոթ է ձեզանից։ Չէ։ Շատ լավ։ Հիմա մի հատ փոքրիկ տեսանյութ կնայենք։ Ու ես ձեզ կասեմ, թե deepfake-ը ինչ է։ Ձեզ մոտ բացեց YouTube-ի բանը, տեսանյութը։ Հա, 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 բացել է։ Մեսավ տեսանյութը նա։ Say those things. So, for instance, they could have me say things like, I don't know, Killmonger was right, or Ben Carson is in the sunken place, or how about this, simply, President Trump is a total and complete dipshit. Now, you see, I would never say these things, at least not in a public address, but someone else would. Someone. Jordan Peele. This is a dangerous time. Moving forward, we need to be more vigilant with what we trust from the internet. It's a time when we need to rely on trusted news sources. They sound basic, but how we move forward. Age of information. Ուրեմն խոսքը որը որ Բարակ Օբաման ասում է, տեսանդում երևում է, ինքը երբեք դրա նման բան չի ասել, սա fake տեսանյութ է. Այս կողմի մարդն է խոսում, սակայն վիզուալիզացիան այնպես է արվել, որ մենք տեսնում ենք, որ դա Բարակ Օբաման է խոսում։ Սա կոչվում է դիպֆեյք, ինքը նոր տեխնոլոգիա է, որը նեյրոնային ցանցի միջոցով կարողանում է աուդիո խոսքը պրոյեկտել ցանկացած մարդու դեմքի միմիկայի վրա, շուրթերի շարժման, աչքերի եւ այլն։ Մենք կարող ենք ինչ-որ մի տեսանյութ տեսանյութ նկարենք, որում որ մենք ինչ-որ գործողություն ենք անում, հետո այդ տեխնոլոգիայի միջոցով փոխենք մեր դեմքը ու մեկ այլ մարդու դեմք ներկայացնենք, որով որ հնարավոր է լինում այդպես տեսանյութի կեղծում իրականացնել, որը շատ նման է իրականությանը։ Այս տեսանյութի առաջնահատվածը մենք նայում ենք ու հա Բարակ Օբաման ինչ-որ բան է խոսում, բայց իրական ինքը երբեք նման բան չէր ասել ու երբեք նման տեսանյութ չէր հրապարակել։ Այս կողմի մարդն է դա խոսում, բայց տեխնոլոգիաների միջոցով փոխանել են իր դեմքը, փոխել են ու դարձել են Բարակ Օբամայի դեմքը։ Սա հայտնի տեխնոլոգիա է, ինքը դեռևս այնպես շատ չի տարածվել լրատվամիջոցներում որպես ապատեղեկատվություն, բայց ես վստահ եմ, որ ինքը ապագայում շատ այնպես մեծ ակտիվություն ունենալու ու մենք տեսնելու ենք ոչ միայն ուղղակի այնպես ուրիշ տեղից վերցած լուսանկարը, որը այլ բանի տեղ է ներկայացում, այլ կտեսնենք իրական տեսանյութեր, որում որ երկրի առաջին դեմքերը ինչ-որ բաներ են խոսալու, որոնք որ հետագայում պարզվելու են, որ ուղղակի fake է։ Սա շատ բարդ տեխնոլոգիա է, սրա դեմ ես այս պահին օրինակ չգիտեմ ինչպես կարելիա պայքարել։ Եթե ինչ-որ մտքեր ունեք, կարա կիսեք։ Այդ մասնագետներ կան, չէ՞, որ վերանի շարժման կարող են որոշեն բառը, ուղղակի մասնագիտան անունը մոռացա։ Հա, հա, ես չեմ հասկանում։ Հա, մոռացա մասնագիտությունը, կարծես որ կարող են ուղղակի վերանի շարժման որոշեն, թե մարդը ինչ է ասում, էլի նա անկախ նայես։ Դուք հիմա որ անունը YouTube-ը բացեք ու գրեք deep fake, կտեսնեք թե ինչքան շատ տեսանյութեր կան, այսինքն ցույց տված նման, որոնք որ իրական չեն, բայց իրականին տեղ են։ Իրանց ներկայացնում։ Այս մյուս գործիքը, որ ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, սա տեսանյութեր ստուգելու գործիք է։ Ձեզ մոտ բացում է, չէ՞, հիմա ինչ որ ես ցույց եմ տալիս, թե ուրիշ բան ալի։ Հա, բացում։ Սա նույն սկզբունքով աշխատում, ինչ որ լուսանկարի որոնումը։ Ուղղակի տեսանյութ է որոնում։ Դու կարող ես այստեղ տեսանյութի լինքը դնել։ Ինքը աշխատում է թե YouTube-ով, թե Twitter-ով, թե նույնիսկ Facebook-ից լինքերով, ու ինքը տեսանյութը սկսում է որոնել ու ձեզ արդյունքներ ցույց տալիս, թե այլ ինչ հղումներում է երևացել այս տեսանյութը։ Այս գործիքով էլ դեռ շատ արագ հնարավոր է տեսանյութը պարզել, այդ նույն այդ Araxi app-ին, որ բոյեր գնում ու նկարում էին,
Այս գործիքով շատ ավելի հեշտ կարելի է շատ արագ գտնել տեսանյութը։ Ինքը բավականին այնպես մարդու կյանքը կարող է հեշտացնել։ Так, մյուս բանը հույս գործիքն է, որով մենք կարողանում ենք կայքերի մասին տեղեկատվություն ստանալ։ Ասենք ինչ որ մի հատ կայք ենք, կայք է մեզ հանդիպել, Pupsik կետրու կայքն է, ինչ որ նյութ է գրված մեջ, բայց ուզում ենք հասկանանք այս կայքը ինչքանով վստահ է, ինչ անցյալ ունի, ինչ ապագա ունի, որտեղ է գրանցված, ու՞մ անունով է գրանցված։ Այս երկու կայքերը միակ online հարթակներ են, իրենցով կարելի է բավականին շատ տեղեկատվություն գտնել բաների մասին։ Կայքերի մասին։ Ձեզ մոտ հիմա բացեց այս կայքը, որ ես ցույց եմ տալիս, թե չէ։ Հա, բացեց։ Այո, բացեց։ Այստեղ օրինակ ինչ-որ մի կայք որ գրենք, օրինակ չեմ, politik.et-ն, հա, ծանոթած ես politik.et-ն կայքը։ Այո, այո։ Բոլորին է ծանոթից թվում։ Բոլորին ծանոթ։ Այստեղ որ նմանելուց տեսնում ենք իր մասին բավականին շատ տեղեկատվություն։ Այն որտեղ է տվյալ կայքը գրանցված, այս օֆիսը գտնվում է որտեղ։ Դուզանդի փողոց 1/3։ Պոշտային ինդեքսն ենք մենք տեսնում այստեղ գրված։ Հեռախոսահամար ու մեյլ ենք տեսնում, այստեղ հեռախոսահամարի ինչ-որ անկապ թվեր են գրել, ընդհանրապես իրական չի, բայց տարբեր այլ կայքերի դեպքում իրանք իրական են լինում։ Ու այս կայքի նման մեկ այլ կայքն է amnik.net-ն, այստեղ էլ նույն բանը գրելուց կարող եք տեղեկատվություն ստանալ կայքերի մասին։ Ես ես ինչ-որ մի կայքի մասին ողոզում ինչ-որ տեղեկատվություն ստանալ, ես երկու տեղն էլ օգտագործում եմ, ու ինչ-որ տեղն ու այստեղ տեսնում եք նույն բանն է տված ինչ-որ առաջին կայքում, նույն տեղեկատվությունը՝ Բուզանդի 1/3, globalr.llc, սա երի սպայնա, որով որ գրանցված է կայքը, փոստային հասցեն և այլն։ Ինչտեղ օրինակ, չգիտեմ, armlur.am որ գրենք, ուզում տեսնենք ինչ կբերի։ Armlur.am-ը ծանոթա ձեզ։ Հա, Armlur-ի դեպքում ավելի քիչ տեղեկատվություն է տալիս։ Ցանկապես կայքեր այս կայքերի մասին տեղեկատվությունը ինքը բաց է, բայց կայքի տեղը կարող են գումար վճարել ու գումարի միջոցով այդ տեղեկատվությունը փակեն։ Սա ևս այնպես որոշակի չափով բան է, ինդիկատոր է, որ եթե մենք ինչ-որ կայքի մասին տեղեկություն ենք փորձում փնտրել ու փակ է այդ տեղեկատվությունը, առնվազն դա մեզ ցույց է տալիս այն, որ կայքի սեփական տերերը դիտավորյալ գումար են վճարել, որպեսզի իրենց մասին տեղեկատվությունը ավելի բարդ ու բարդ լինի գտնելու համար։ DOM-I գործիքն է։ DOM-I-ը իմ սիրած գործիքներից մեկն է, ինքը ցույց է տալիս տարբեր կայքերի փոխկապակցվածությունը մեկը մյուսին։ Այստեղ կայքի լինքը դնելով մենք կարող ենք տեսնել, թե տվյալ կայքը ինչ այլ կայքերի հետ է փոխկապակցված։ Դա կալին նույն IP address-ը, այսինքն նույն տեղից է կայքերը կառավարվում, դա կայասեփական տերը լինի նույնը, կամ ինչ-որ այնպես տարբեր փոխկապակցվածություն կայացրած։ Օրինակ armlur.am, որ տալիս եմ, տեսնում եք, որ նույն IP address-ով մի քանի այլ կայքեր են գրանցված։ Իրենք ինչ-որ ձևով իր այդ փոխկապակցված են այս կայքերը։ Օրինակ Հայաստանի կառավարության կայքը, որ ընտրենք, gov.am-ը։ Gov.am-ը, որ փնտրում ենք առավարության կայքը, տեսնում ենք, որ պետական տարբեր այլ կայքեր, Prime Minister.am-ը, Government.am-ը, նույնիսկ HHK.am-ը, Love Armenia, Ter.am-ը, այս նույն փոխկապակցվածությունն են իրացից ցույց տալիս,
Ну, այս կայքերը այն ժամանակ ՀՀԿ-ի ժամանակ են ստեղծվել այս կայքերը։ Հա, դե իրանք պետական կայքեր եւ իրանք էին ստեղծել, նաեւ ՀՀԿ-ն են նույն տեղից սարքել, ու իրանք հիմա փոխկապակցվածների ցանկում ցույց են տալիս իրայ։ Galerie.am-ը բանն է, կարծեմ սա։ Սավաներ։ Ինչո թանգարանի կայք երևի կլինի։ Պատերազմը սպորտայինն է։ Հա, սրանք փոխկապակցված կայք են, որոնք ցույց են տալիս։ Google-ում ողնում կատարելու մասին։ Դե այն ինչ որ մեկը Google-ով սովորական ողնումից բացի այլ ֆիլտրեր օգտագործում է, ինչ որ ողնումներ անում ժամանակ։ Իսկ ուղղակի Google-ում ինչ որ բան գրելուց բացի։ Google-ը ունի այսպես շատ լավ հնարավորություն սովորականից տարբերվող որոնում իրականացնել, որը շատ մեծ օգուտ է տալիս հատկապես լրագրողներին։ Ուղղակի ինչ որ մի տեքստ գրելու փոխարեն կարող ենք այստեղ տարբեր ֆիլտրեր օգտագործել, առանձնացնել ինչ որ բառեր, որոնք որ անպայման կան այդ տեքստում, ընտրել լեզուները, ընտրել երկիրը, որում գտնվող կայքերից ինքը կարող է որոնում կատարել, ընտրել ժամկետները, ընտրել բարերի հերթականությունը, բարեր, որոնք որ անպայման պետք է լինեն, բարեր, որոնց նման բարեր կարող են մեր որոնման մեջ, ինքը սենց մեծ հնարավորություն է տալիս, որը որ ավելի այդպես smart որոնում է կարելի կատարել։ Ինքը շատ հարմար բան է, երբ ինչ-որ այդպես մի բան տեսել եք, բայց չեք հիշում, հստակ ինչ եք տեսել, Google-ում ինչ-որ նման բաներ եք գրում, սովորական որոնումով, բայց չի գտնում, այստեղ ավելի ընդլայնված որոնման միջոցով կարելի է ձեր ուզած տեղեկությունը շատ արագ գտնել։ Մյուս գործիքը, որը ուզեմ ձեր ցույց տամ, map checking-ն է։ Map checking-ը ինքը Google Map-ի նման աշխատող գործիք է, բայց ինքը ցույց է տալիս, դուք կարողանում եք ստեղ ընտրել մակերես որոշակի, ու ինքը ցույց է տալիս, թե տվյալ մակերեսի վրա քանի մարդ կարող է տեղավորվել։ Սա հարմար է այս միտինգների բաների ժամանակ, երբ ինչ-որտեղ մարդիկ միտինգներ են անում, ու ինչ-որ ստում են թվեր գրել, հա, 100,000 կամ 10,000 կամ 30,000 մարդ հավաքում միտինգին, կարելի է քարտեզով հասկանալ այս տեղեկությունը ճիշտ է թե չէ, մոտավոր ինչ կարգի քանակություն կարող է տեղարվել տվյալ մակերեսի վրա։ Ես հիմա օրինակ ձեզ ցույց կտամ Հանրապետության հրապարակի վրա, օրինակ, թե ինչքան մարդ կարա տեղարվի Հանրապետության հրապարակում։ Հայաստանը։ Տասնութի միտինգները կհիշեք, էլի բոլորդ։ Գալուս Սահակյանի խոսքներ ենք հիշում այդ։ Որը։ Ապաց, ելոր չգիտեմ, ասել էր այդքան մարդ չի տեղավորում։ Չկան էր ասել, ինչ տիվեր ասել կհիշես։ Չեմ հիշում, այդ է, 30,000… 40,000, 40,000։ Հա, 40։ Ասել է հետ է չի կարա 100,000 մարդ տեղավորը ու ունաս 40,000։ Հա, Եսենց մակերեսը ընտրում եք, հետո նշում եք քառակուսի մետրի վրա քանի հոգի մոտավորապես ինքը հաշվի։ Ինչքան նշեմ քառակուսի մետրի վրա, ձեր կարծիքով ինչքան կլինի մի քառակուսի մետրի վրա քանի հոգի կարա տեղավորվի։ Մաքսիմում 3։ Մաքսիմում 3։ Սենց կոպի ձեզ, որ Հանրապետության հրապարակը եսենց նշեմ։ Ու այստեղ նշեմ 3 հոգի նշեմ, հա, մի քառակուսի մետրի վրա։ Եթե ես 3 հոգի մի քառակուսի մետրի վրա նշեմ, ապա այս մակերեսի վրա կտեղարվի 67,178 մարդ։ Տեսնում եք։ Ու
Երևանը չէ՞ ձեր մոտ ինչ եմ անում։ Այո, Երևանը։ Իսկ իրականում, որ երբ ասում էին, որ 100,000 մարդ, 100,000 մարդ ա եղել, այդ կամ շատ խիտ են եղել, կամ նաև, նո, այստեղ օրինակ հրապարակից դուրս էլ, այլ փողոցներում էլ էին մարդիկ հավաքված, այդպես կարող 100,000 կամ 100,000-ից ավել մարդներ, բայց կոնկրետ հանրապետության հրապարակում 100,000 մարդ չի եղել։ Եթե նույնիսկ քառակուսի մետրի վրա 4 հոգի սարքենք, այսքան շատ քիչ։ Այսինքն այս ֆոնտանների հետևն էին մարտի կամ նստում շաշի, չէ՞, հետև մասը։ Նու հա։ Հա։ Դե եթե նույնիսկ ֆոնտանները հետը միասին ունենք, այսպես անենք, հա, այսպես կարող է եղալ։ Ան ֆոնտանների հետ միասին էլ բանամ 86,000 ա լինում։ Ինքը այլ փողոցներում եղել են շատ մարդիկ ու 100,000-ից ավել մարդ էլ հավաքված եղել։ Բայց կոնկրետ հենց հանրապետության հրապարակում 100,000 մարդ չի եղել։ Նույնը բան ազատության հրապարակում, հա, հիմա օրինակ որ միտինգներ են անում ու տենց ասում են 30-40,000 մարդ հավաքվել, չի կարա տեղարվի այնտեղ այդքան մարդ։ Իրանք ուղղակի խաբում են։ Ու մեծ թիվ են ուզում ներկայացնել, դրա համար խաբում են։ Так, մեդիա անվտանգության անցնենք, ժողովուրդ։ Մի բան հարցնեմ, հա, այդ map-ի հետ կապված։ Իսկ այդ ծրագիրը հաշվի առնում է շենքերը։ Ինչ առումով։ Այսինքն, եթե մենք մակերեսի տարողունակությունն ենք հաշվում, կողքերը շենքեր կան, շենքերը ուղղակի դուրս հանի։ Հա, դե մենք ենք նշում այն տարածքը։ Օրինակ տեսեք, հեսա հանրապետության հրապարակի շենքը սա է, ես շենքի մոտ եմ արել քարտ բանը։ Իսկ եթե շենքը ներառենք, շենքը հաշվի կառնի որպես մակերես։ Հա։ Ինքը ուղղակի տարածքը հաշվում, ինքը շենքը չի, այսինքն եթե ուզենք շենքը ցած ներառենք, ինքը սա մակերես է հաշվում։ Հա։ Դեմը պետք է շենքի դուրս հանել, որ ավելի ճշգրիտ լինի հաշվարկը։ Ես մասով հարցեր կան, ժողովուրդ։ Ես մասով հարցեր չկան։ Մեդիա անվտանգություն։ Մեդիա անվտանգությանը հետևում է, օրինակ ձեր password-ները, ձեր հեռախոսները, ձեր համակարգիչները իրանք անվտանգ են ձեր կարծիքով։ Ձեր օգտահաշիվները, Facebook-ը, Instagram-ը, Twitter-ը, mail-ը։ Ես կարծում եմ, չէ։ Ընդհանրապես։ Ինչի, ինչով անվտանգ չէ։ Դե որովհետև ես գիտեմ, որ կան ծրագրեր, որոնք կամ այդ վիրուսների համար, որ քաշում են համակարգչի կամ հեռախոսների մեջ, չէ, անվտանգության համար։ Ոչ մի անգամ նման բաներ չեմ արել, ծրագրերից չեմ քաշել, չեմ ունեցել։ Ու անգամ այս վերջերս եմ անգամ տեսել, նկատել, որ անգամ Facebook-ում համար կա նշած, որը իմ համարը, անձնական համարը, անգամ դրան ուշադիր չէի եղել։ Ու այս վերջերս եմ սկսել այդպիսի բաներ ուշադրություն դարձնել հիմնականում։ Նա, շատ լավ։ Հիմա կփորձենք վերլուծենք, թե ինչն է ձեր մոտերի ու կուղենք դա։ Մեդիա անվտանգությունից ամենաառաջինը գաղտնաբառն է մարդու։ Դա լինի համակարգչի գաղտնաբառ, հեռախոսի գաղտնաբառ, թե Facebook-ի գաղտնաբառ, ամենակարևորը գաղտնաբառն է։ Գաղտնաբառերը լինում են տարբեր, օրինակ Հայաստանում շատ տարածված գաղտնաբառեր են մարդու անունը ու ծննդյան տարեթիվը կամ հեռախոսը համարը, հա, կամ ինչ որ տենց այդ կարգի ինչ որ բաներ, որոնք որ ապահով չեն։ Ձեր գաղտնաբառը օրինակ ի՞նչ սկզբունքով են։ Կամ արդում գաղտնաբառը օրինակ իր անուննա կամ իր հեռախոսնա կամ ամուսնաթիվնա ծննդյան տարեթիվնա։ Դե նայես թե որ կայքում է այդ գաղտնաբառը դելա կարող։ Նայած ի՞նչ։ Նայած թե որ կայքում է գրանցում։ Եթե շատ անձնական ինֆորմացիան է պարունակող, ասում եմ ավելի բարդ գաղտնաբառ, եթե այնպես մեծ նշանակություն ունեցող կայքը ուղղակի մի անգամ երկու անգամ օգտվող ինֆորմացիա անձնական չի։ Բան կարելի է հեշտ հիշվելու համար հենց հեռախոս համար կամ անուն ծննդյանքի։ Օրինակ ում տան Wi-Fi-ի պարոլն է կամ անուն կամ հեռախոսը համար։ Մեր տանը Wi-Fi-ի պարոլը անուննա ու համար, կոնկրետ իմ password-ների մեծ մասն էլ անուննա, ուղղակի փոփոխված կոնկրետ իմը, չէ՞։ Կարա ինչ-որ nickname լինի կամ տենց ինչ-որ բան ու հատկանշական մի թիվ, կոնկրետ իմը։ Շատ լավ, տեսեք, ժողովուրդ, ինչպեսին պետք է լինի գաղտնաբառը։ Գաղտնաբառը պետք է լինի առնվազն 12 նիշ եւ ավել,
Գաղտնաբառը պետք է պարունակի տարբեր թվեր եւ սիմվոլներ։ Գաղտնաբառը պետք է չունենա տրամաբանություն կամ ունենա մի տրամաբանություն, որը հասկանում եք միայն դուք։ Այս 3 կամ 4 սկզբունքներն են, որոնք որ պետք է խստորեն պահպանեն։ Եթե առաջին 3 Ինչ ես։ Ֆրանտի գաղտնաբառը ոչ թիվերի բացայտել է։ Մագայ 2020-ը։ Հա, դա ամերիկա գրեթե Որովհետև տեսեք, երբ ուզենան ձեր գաղտնաբառը կոտրեն, ու դա արվի ինչ-որ մեքենայացված ծրագիր, ինքը ինչ անել, ինքը վերցնելու է հնարավոր անունները, հնարավոր տարեթվերը, հնարավոր հեռախոսահամարների կոմբինացիաները, ու անակ վայրկյանը մի 10,000 կամ 5,000 տարբերակներ անդադ փորձի, մինչև գտնի ձեր իրական գաղտնաբառը։ Եթե ձեր գաղտնաբառը լինեն տրամաբանական, ապա ձեր գաղտնաբառը մեքենայացված համակարգը կգտնեն։ Իրենք պետք է լինեն անտրամաբանական կամ տրամաբանություն, որը որ դուք միայն դուք եք հասկանում։ Դա կարելի ինչ գիտեմ, ինչ որ մի հատ ձեր կյանքից ինչ որ մի հատ նախադասություն, ձեր կյանքում ինչ որ եղած ինչ որ մի շատ կարևոր իրադարձություն, նախադասություն, որի ամեն բառի երկրորդ տառը կլինի ձեր գաղտնաբառը, հա, ինչ որ այդտենց անտրամաբանական հերթականություն կստացվի ինքը տարերի, որը սակայն ձեր համար անտրամաբանական չի, որը ունի տրամաբանություն, բայց դա կարող է, դա որևէ մեքենա կամ որևէ ծրագիր չի կարող բացահայտել, դա միայն դուք եք հասկանում։ Ու տեխնիկական հատվածը ինքը պետք է լինի 12 նիշից ավել, բաղանակի և թվեր, և սիմվոլներ, և տառեր։ Սա պարտադիր պայմանագրի գաղտնաբառերի համար։ Այս ծրագիրը, որը հիմա ցույց են տալիս, ինքը շատ մեծ բազա է, որում հավաքվում են բոլոր այն գաղտնաբառերն ու մեյլերը, որոնք որ կոտրված են։ Եվ ինչ որ խակերներ, ինչ որ մեծ քանակությամբ գաղտնաբառեր են հրապարակում, այդ ցանկը անպայման հայտնվում է այս կայքում։ Եթե դուք մտնեք այս կայք, մայրը մա այս կայք մտա, ձեզ մոտ երևում է, չէ՞։ Այստեղ կտեսնեք, որ 10 միլիարդից ավել կոտրված account-ներ կան, որոնք որ այստեղ հասանելի են։ Ինքը բոլորը ամբողջովին անվտանգ կայք է, դուք այստեղ կարող եք մուտք անել ձեր գաղտնաբառը, ու ինքը որոնում է անում ձեր գաղտնաբառը բազաներում, որոնք որ հրապարակել են խակերները, ու ցույց է տալիս, արդյոք ձեր գաղտնաբառը անվտանգ է, թե կոտրած է։ Բայց աշխարհի ամենահայտնի գաղտնաբառը դա QWERTY-ն է։ QWERTY-ն, որ գրեցի, դա կլավիատուրայի վրի տառերի առաջին 5 տառն է։ Ըստ հերթականության։ Եթե ես QWERTY-ն որոնում կատարեմ, այս տեղում, ինքը բերում է կարմիր, ասում է, որ ես գաղտնաբառը կոտրված է, այստեղ տալիս է տեղեկությունը, թե որտեղ է հայտնվել այս գաղտնաբառը, որ հակերային կազմակերպությունն են սա հրապարակել, իրենց բաներում կոտրած ցանկերում, ու կարող եք գտնել, ու բան, դուք ցանով համոզում եք, որ տվյալ գաղտնաբառը անվտանգ չի, տվյալ գաղտնաբառը արդեն հրապարակվել է։ Եթե ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ նշած բարդ բան գրեմ, ու որոնում կատարեմ, ինքը տեսեք կանաչ է տալիս։ Այսինքն այս գաղտնաբառը որևէ տեղ չի հայտնվել, ինքը որևէ հակերային խումբ այս գաղտնաբառը չի կոտրել, սրանից չկա, սա անվտանգ է։ Ինքը կանաչ ձևով է տալիս։ Դուք այստեղ կարող եք ձեր բաները ստուգեք։ Օրինակ, որ գրեմ, չգիտեմ, KISO 1994։ KISO 1994-ը օրինակ անվտանգացել է, այսինքն կոտրված չի, բայց հավանաբար հաստատ ինչ-որ մեկը, ինչ-որ մի password sense ունեցել է։ Այս միջոցով կարող եք ստուգեք ու հասկանաք ձեր գաղտնաբառը որևէ տեղ հայտնվել է, թե չէ, ինքը շատ լավ ու անվտանգ գործիք է։ Գաղտնաբառերը ու ձեր սեփական օգտահաշիմները ավելի անվտանգ դարձնելու համար կան ագրեգատներ, որոնք օգտագործելուց դուք ամբողջովին կարող եք անվտանգ դարձնել, սա համարյա 100%-անոց անվտանգությունն է ապահովում։ Դրանք password check-up-ներն են, որոնք որ ավելացում են թե հեռախոսին, թե Google Chrome-ին ձեր համակարգչի, ու ինքը ամեն անգամ, երբ դուք փորձում եք մուտք գործել ձեր օգտահաշիվ ու գրում եք ձեր գաղտնաբառը, ինքը տվյալ պահին գեներացնում է ևս մեկ գաղտնաբառ,
որը եւս դուք պետք է բանեք, մուտք անեք, որպեսզի նոր կարողանաք մտնել օրինակ ձեր Facebook-ի account։ Այսինքն Google Checkup քաշելով ու միացնելով ձեր օգտահաշի մուտք գործելու համար պետք է ներող երկու գաղտնաբար։ Մեկը ձեր հիմնականն է, որը դուք գիտեք, մյուսը որը գեներացումը տվյալ պային միմյան տվյալ հեռախոսի վրա։ Եթե ես ձեր իրական գաղտնաբարը իմանամ ու փորձեմ իմ համակարգչից մտնել, ես չեմ կարողանա մտնել ձեր Facebook-յան էջ, որովհետև ինձ պետք է լինելու նաև ունենալ ֆիզիկական access ձեր անձնական հեռախոսին, որը ստանամ ինձ երկրորդ գաղտնաբարը, որը ձեր check-up-ը տալու է։ Սա տենց շատ հարմար գործիք է, ինքը շատ հեշտ է օգտագործում, շատ լավ է օգտագործում, խորհուրդ եմ տալիս, դուք էլ օգտագործեք։ Հաջորդ բանը Tor browser-ն է։ Tor browser-ը կամ VPN-ի մասին լսել եք, ինչ որ մեկը։ Ահա։ Ինչ է Tor browser-ը, ասեք։ VPN-ը, կոնկրետ VPN-ը գիտեմ, որ հնարավորություն է տալիս օրինակ արգելափակված կայքեր, որոնք օրինակ մեր տարածքում արգելափակված են, դրա միջոցով հեշտությամբ կարող ենք մուտք գործել ու դոստը փոխված ունենալ էլ այդ կայքերին։ VPN-ի միջոցով, օրինակ Չինաստանում, որտեղ Facebook-ը արգելափակված է, մարդիկ կարող են VPN-ի միջոցով Չինաստանից Facebook մտնել։ Նույնն է դնդրեք էս էս վերջին կարծեմ Ադրբեջանում է նման է։ Ինչպես չի լսում դե ձայնը։ Ադրբեջանում երբ Facebook-ը արգելափակվել է սոցիալական ցանցերի մոտ, գենով էին փորձել կպնեին ու ինչ-որ դա բան էր, քրեական ինչ-որ բան էր չէր թույլատրվել, իբրև կառավարության կողմից VPN-ով կպնել սայթերի։ Այն մարդիկ, որոնք կպել էին, խնդիրները առաջ էին գալ։ VPN-ին զգոյն աշխարհի բոլոր կառավարությունները, որովհետև ինչ ու իրանք փորձում են արգել են ինտերնետի հետ կապված, VPN-ը թույլատալիս դա շրջանցը։ Դա մեր ամբողջ աշխարհում սրանից զգոհեն։ Դա մեկը չի կան պայքարի։ Նույն այդ, որ Հայաստանում ադրբեջանական դոմենները սկսեցին արգելափակել, հետո նաև թուրքականները շատ օգտատերեր VPN-ով հաքին ազային մտնում ու ինֆորմացիան կարողանում են ինֆորմացիային հաղորդակից լինել։ Շատ լավ, VPN-ի մասին բոլորը գիտեն։ Tor browser-ը նույն VPN-ն է, ուղղակի ինքը Google Chrome-ի browser-ը, որը աշխատում է միայն VPN-ով։ Սա browser-ը, որը որ իր մեջ ինտեգրված է VPN-ը, ինքը ավտոմատ հենց այդպես աշխատում է։ Պետք է առանձին քաշել VPN, հետո միացնեն դա Google Chrome-ին, այլ կարելի է ուղղակի Tor browser-ով աշխատել։ Tor browser-ը VPN-ն իհարկե տես նմանատիպ գործիքներ են։ Այստեղ ես ձեր համար մի գրքույկ եմ online բանալը ներկայացրել, սա մեդիա նախաձեռնությունների կենտրոնի պատրաստած գրքույկն է, տեղեկատվության ստուգման։ Այս սլայդ բանը պրեզենտացիան որ ձեզ փոխանցեմ, անպայման այս գրքույկը բացեք ու ուսումնասիրեք, այստեղ շատ մեծ քանակի տեղեկատվություն է, տեղեկատվություն ու գործիքներ է ներկայացնում գրքույկը, որը որ կարելի է շատ արագ ու շատ հեշտ զրոյից դառնալ մեդիա գրագետ, հա, ինչպես ասած։ Այս գրքույկը անպայման ընթերցեք, ինքը փոքր բան է, 50-60 ջանոց գրքույկ է, բոլոր տեսակի բաները, տեղեկատվությունները տալիս է։ Կրիտիկական մտածելակերպի մասին ասեմ, հայտնի լրագրող կա Seymour Hersh, ով տենց հայտնի ցիտատ ունի լրագրողների համար, ես թարգմանել եմ այդ ցիտատը հայերենով, ինքը ասում է՝ «Ստուգիր ամեն ինչ, եթե մայրը ասում է, որ սիրում է քեզ, ստուգիր դա»։ Այս science սկզբունքն է, որը պետք է առաջնորդել համացանցից օգտվելիս։ Ցանկացած տեղեկատվություն, որը ոին որ դուք հանդիպում եք, ցանկալի է դա որևէ ձեով ստուգել, նոր սպառել, հա, այսպես ասած, որպեսզի այդ սկզբից ասած այդ փչացած թթվասերը անգամ չուտեք, որ իմանաք, որ այս թթվասերը փչացած է, օրինակ պետք չի ուտել։ Հիմա ժողովուրդ, ես մի քանի հանձնարարություններ եմ պատրաստել այս իմ խոսածածի մասին, որոնք որ ուզում ձեզ տամ ու դուք փորձեք ստուգել ու գտնել տեղեկատվություն։ Իսկ ասեք, հիմա դուք քանի հոգով եք այստեղ օնլայն, որ ինչը մի փոքր խմբերի բաժանենք ձեզ, որ կատարեք դա։ 17 ոնց որ, հա՞։ 17 հոգի։ Ահա։
17-ը, բայց 17-ից մասնակիցները 13-ն են։ 13։ Դե երևի 4-4 խմբի բաժանենք, որպեսզի ես ձեզ 3 ամեն մի խմբին 3 մի հանձնարարական տամ, ընդհանուր 3 հանձնարարություն։ Իրանք հեշտ են, շատ արագ կկատարեք։ Ուզում ես Անաշիկ դու փորձես բաժանես ժողովրդին խմբերի։ Հա, եկեք պատահականության սկզբունքով 4-4, հա։ Հա, 4-4 կլինի։ Մի խմբ մի քիչ ավել կլինի, մի խմբում ավելի պակասկա։ Հա, Վազգենը, Էլենը, Արթուրը եւ Սյուզանան մեկ խումբ։ Լսեցիք երեխեք։ Հա, լսեցինք։ Միրհանը, կներեք, միրհանը, Միրհանը Մենք ես գրեմ, որ չխառնեմ, որտեղ այստեղ ես ուղղակի պատահականությամբ չաթով անում եմ Վազգենը, ուրեմն Վազգենը Արթուր, չորրորդինը, չեմ հիշում։ Վազգենը, Արթուրը, մյուս երկուսով քրենք, հիշեցնեք, Էլենա, ես, Էլենա եւ Սյուզաննա։ Եվ Սյուզաննա, սա մեկ խումբ, երկրորդ խումբը Անգելինան, Անին Գրիգորյան, Լենան Հովանիսյան, հա, Միհրանը, երկրորդ խումբ, հիշեցիք, հա, Անգելինան, Անին Գրիգորյան, Լենան Հովանիսյան եւ Միհրանը, հիմա, Էրնան, Գոհարիկը, տեսնեմ, ում չեմ ներառել, Ալինան, Անահիտը Հարությունյան, հիշեցիք, Էրնան, Գոհարիկը, Ալինան եւ Անահիտը, շատ լավ, ահա, ու որևէ խմբում չի ներառվել, մի հատ կասեք, կներեք, ես չեմ ներառվել, Մերին, մենակ Մերին, մենակ Մերին ա մնացել, Մերի դեմ չես լինի, միանաս Էրնային, Գոհարիկին, Ալինային ու Անահիտին։ Դուք կլինեք։ Հիմա նորից կարդում եմ խմբերը, որ հիշեք, 3 խումբ եղավ, մի խմբում 5 հոգի եղավ, ուրեմն առաջին խումբը Վազգեն, Արթուր, Էլեն, Սյուզաննա, առաջին խումբ, երկրորդ խումբը Անգելինա, Անի, Լենա, Միրհան, եւ երրորդ խումբը Էրնա, Գոհարիկ, Ալինան, հա, Անահիտը, Մերին։ Որևէ մեկին մոռացել եմ, կներեք, եթե այդպես է եղել, էլի խնդրում եմ արձագանքեք, երևէ եթե որևէ մեկը որևէ խմբում չի։ Չէ։ Շատ լավ։ Դες 3 խումբն արդեն։ Ժողովուրդ ջան, հիմա ես հանձնարարականներ կտամ, միայն շատ էստ են, շատ արագ եք անելու։ Անելուց հետո պետք է խնդրեմ, որ նախ ասեք ինչ եք, ոնց եք ստացել ու ինչ տեղեկություն եք կարողացել գտնել, եւ հետո ամեն մի խմբից ամեն մի խումբը դա պատմելուց թող նաեւ մյուս խմբերին ներկայացնի, թե ինչպես են այդ տեղեկատվությունը կարողացել գտնել։ Հիմա առաջին խմբի հանձնարարականը, թող առաջին խումբը գրարի մոտը, թող գտնի, թե ինչ հասցեով եւ ում անունով է գրանցված blognews.am կայքը, ինչ տեղեկատվություն կարող է, ինչ հեռախոսը համար, ինչ հասցե, ինչ մեյլ, եւ ու անունով blognews.am կայքը գրանցված, ինչպես նաեւ ինչպիսի փոխկապակցված կայքեր կան blognews.am կայքի հետ։ Հասկանալի է հանձնարարական։ Այո, այո։ Երկրորդ խմբի հանձնարարությունը, թող երկրորդ խումբը հաշվի, թե քանի մարդ կարող է տեղավորվել Ստեփանակերտի վերածննդի հրապարակում։ Հասկանալի է հանձնարարականը։ Այո, հասկանալի է։ Շատ լավ։ Ու երրորդ խմբին թող ներկայացնի մեզ president.az կայքի վերջին 5 հրապարակումները։ Հասկանալի է։ Հասկանալի է։
Շատ լավ։ Ընթացքում եթե ինչ-որ հարցը հիմա կմնակ, սա անելուց ինձ ասեք, ես պատասխանեմ։ Ոնց անենք, ամեն մի խումբը իրար հետ խոսա, թե ոնց կարանք առանձնացնենք։ Գուցե տանք ընդմիջում տանք և հետ վերադառնանք, հա։ Կներեք, Zoom-ը հնարավորություն տալիս է, բայց խմբերի բաժանելու։ Հա, գիտեմ։ Zoom-ը հնարավորություն է տալիս սենյակների, այսպես կոպիտ ասած, բաժանվել ու յուրաքանչյուր այդ room-ում ինչ որ ներգրավել, եթե կարող եք այդպես ապանել։ Նախատեսել այս հանդիպումը, դրա համար, հա, այդ կարգավորումը չունենք այս պահին։ Դե կարող ենք օրինակ Facebook-ում ժամանակ փոխելու։ Դրա համար ավելի մեծ մասնակցությունս չենք ճանաչում միմյանց։ Ու Facebook-ում տան հարթակն ընկերն։ Ընդմիջում տանք բոլորդ կակ նույն խմբում, արագ ընդմիջում տանք, հա, կարող ենք իսկ link-ի այստեղից դուրս գալ կամ այստեղ անջատել գնալ, հա, Facebook խմբերով աշխատել հետ գալ։ Ռավ ջան, ինչքան ժամանակում կարող ենք այս դասը ոպերեն պետքա որ բոլորը հասցնեն ամեն ինչ անեն։ Քանի որ մասնակիցները նաև պետք է իրար դեր գտնեն, իրար հետ աշխատեն, 15 րոպե նորմալ է, եթե ոնց 25 հանդիպենք։ Հա, շատ լավ։ Ժողովուրդ, եթե ինչ-որ ընթացքում ինչ-որ հարցեր առաջանան կամ դժվարություններ լինեն, ոնց անենք, որ ես ձեր հարցին պատասխանեմ։ Ես ուզում եմ link-ը բացած մնա, այսինքն մասնակիցները անք բոլորը Facebook-ում։ Ես ուզում եմ այստեղ մնա։ Կարող են, այո, բոլորս այստեղ մնանք, ընթացքում որ հարցեր ունենան, կարող են գալ այստեղ տալ։ Շատ լավ։ Ես առաջարկեմ երրորդ խմբին այստեղ մնանք, էլի, եթե հնարավոր է երրորդ խումբ։ Այո, Էրնան, Գոհարիկը, Ալինան, Անահիտը եւ Մերին։ Հա, խնդրում եմ այստեղ մնանք, էլի։ Այստեղ քննարկենք։ Լավ։ Վազգեն, Արթուր, Էլեն, Սյուզաննա, դուք ինչ տարբերակ եք որոշել։ Երևի դուրս, հա, խմբ։ Սյուզաննային ես մենակ չունեմ իմ ֆրենդներում, իշտ եթե իրար ճանաչում եք։ Երկրորդ խումբը Անգելինա, Անի, Լենա, Միրան։ Երևի մենք խմբով բան կանենք էլի գրուպում։ Սյուզաննա ջան, դուք հենց սենց եք գրանցված Facebook-ում։ Հա, նույնը։ Ես հետո ձեզ գտնեմ։ Մայր խոսքով։ Ես խմում չկամ անկեղծ, ում ով ասում խմում չկա, կները։ Միրան, հիմա նորից ուղարկում եմ link-ը chat-ում, խնդրում եմ միանաս։ Link-ը լավ, լավ, բացի մեյլով եկել է, չէ՞ կարծա։ Չէ, սա ուրիշ խմբ է, սա նա չեր աշխատում։ Մի րոպե, նորից դնում եմ ես։ Երրորդ խումբ, եթե մենք այստեղ ենք մնում, այդ դեպքում ո՞նց ենք քննարկում իրականացնելու, եթե բոլորը միացրած են մնում։ Կարող ենք հիմա մտնել ամենքս նայել ու հետ 5 գայքերը քննարկել ենք։ Հիշում եք, չէ՞, ո՞նց ենք մտնելու Հայաստանում .az-ը փակ է, այսինքն մենք չենք կարող az.am գայք, այսինքն .az-ով ինչ որ գայք որոնել։ Այդ դեպքում top browser-ով։ Top browser-ով պետք է։ Որ ռավերջում։ Տոր։ Ինչ օքեյ է, քեն գտել կարող եք, ու կարծեմ 5 գրար, հա, պետք է հրապարակում։ Ամեն մեկս մի հատ հրապարակումներ։ Ձեր իրականում շատ ավելի ոնց որ անհատական էլ այսքան խմբակային է, նաև անհատական։ Բայց եկեք բոլոր Tor browser մի քաշի։ Մի մասը թող Tor browser փորձի քաշի դրանով մտնի, մյուս մասը թող VPN քաշի, VPN-ը փորձի անել դա։ Անուշ ջան, որ խնդրեմ, ասեք։ Ես արդեն Tor browser-ը քաշում եմ։
Երեխա գիտրուք խմբից Անգելինան էր, Անին ու Լենան չէին ենք ասում։ Երկրորդ խմբը նորից կարդում եմ, Անգելինան, Անին, Լենան եւ Միրանը։ Աղջիկներ ստացվում է ձեզ մոտ քաշել ծրագիրի մոտ չի ստացվում։ Իմ մոտ էլ չստացվեց, երևի հնարավոր հեռախոսով եմ Zoom-ի ու փորձում եմ զուգահեռ ներբերած։ Ես հեռախոսով որ բրաուզեր չեք կարող քաշել, հեռախոսով։ Ես համակարգչով եմ, բայց չի ստացվում քաշել։ Ես հեռախոսով VPN-ն եմ փորձում, բայց ոնց որ VPN-ն էլ չի ստացվում։ Այսինքն ոնց հասկանում եմ, վճարովի ծրագիրը։ Հա, վճարովի ծրագիրը, չի թույլ չի տալիս որ։ VPN-ն է վճարովի, չէ, շատ VPN-ներ կան, որոնք անվճարում։ Tor browser-ն է։ Այսինքն պետք է հասկանանք, որն է որ անվճարելու որը չի ստացվում քաշել։ Ես հարց ունեմ, այստեղ ասում է Tor-ը, եթե քաշեցինք, ոմեմ flash եւ այլ կայք բաներ բլոկ անում։ Ճիշտ է դա։ Ինչն անում բլոկ, նա կլասը։ Flash-ն անում, այդտեղ գրելա, մեկ էլ մի ոպե ասեմ։ Quick timer real player, այսինքն այդ ինչ որ ունենք կարող է եւ բլոկ անի։ Ես հիմա նորը քաշնում եմ, մոտ ոչինչ չի անում, ճիշտ ասած։ Մատ հարցեն էլ գասեք Tor browser։ Ես հիմա link եմ ձեզ ուղարկել chat-ում, որով կարող եք քաշել։ Սա հեռախոսով հնարավոր է, թե հնարավոր չի լինի։ Չէ, հեռախոսով, եթե Android-ը Play Market-ից VPN քաշեք, կամ Play Market-ում որ Tor browser գրեք, որ բան հեռախոս, ինքը էլի պետքա բեր։ Փորձեցի, բայց չբեր, էլի չի ոչ թույլ տալիս ներբեռնել, չգիտեմ ինչի։ Հենց սա է ասում, որ հնարավորություն տալիս է հեռախոսով էլ ունենալու, բայց ներբեռնելու հետ կապված խնդիր է առաջանում։ Ես հիմա երկու link ուղարկեցի, մի հատ դրանով էլ փորձեք, մեկը VPN քաշելու, մյուսը Tor browser քաշելու։ App Store-ով էլ է լինում դա քաշել։ App Store-ով էլ կան, հա, VPN-ներ շատ։ Ձեր ուղարկած link-երով լինում է, թե պետք է նորը մանգամ։ Իմ ուղարկածով լինում է, քաշեք։ Եղավ ինչ որ մեկի մոտ քաշեց։ Չէ, հեռախոսով խնդիր նորից ձեր ուղարկածը փորձեցին, այս ինչ որ խնդիր դվեց, բայց
Հերախոսով Play Store-ում փորձելեք չի բերում։ Չէ, բերում է, բայց ներբեռնելու հետակապված արդեն խնդիր առաջանում։ Կարո՞ղ է ինտերնետի խնդիր ունեք կամ, չգիտեմ, մոբայլով եք ոչ թե Wi-Fi-ով։ Չէ, խնդիր չունեմ, Wi-Fi-ով ինտերնետի խնդիր։ Իմ ուղարկած լինքերը ինչ-որ մեկի մոտ եղավ համակարգչով քաշել։ Աշիպկա է իմ մոտ։ Տեսեք, ժողով, ստեղի ծուղակի այս դանլոդ է կանում for Windows, ենքը պտի քաշի։ Իսկ իկը… Նույն է VPN-ից, դանլոդ for Windows, ինչպես Ես կայքը, որ քաշենք ինքը կարող է մեջը վիրուս ունի։ Չէ, չի կարող։ Չէ, չէ, անվտանգ է։ Այստեղ ուղղակի կլիկ եք անում, ինքը պետք է քաշի։ Քաշի ներքևից էլ ինստալ պետք է անեք, որ արդեն համակարգչի վրա աշխատի։ Ռաֆայել ջան, գնաս էլ, բայց ես քարտեզով ու քիչ դժվարանում եմ Ստեփանակերտին վերածնում հերապարակը գիտեմ, որ գնում եմ Ստեփանակերտ շատ արագ, ասես չեմ կարող։ Այդ ցույց տամ մի վարքան։ Հիմա այլև մա, չէ՞։ Հիմա հա բացած է։ Էտե՞։ Չէ, սա Երևան է։ Այլև մա, ինչ եմ ստանում։ Այո, այո։ Սա այդ կլոնն է, պիտաչոկն է։ Սա ազատամարտիկների տունն է, այս Արմենիա հյուրանոցն է։ Կտա՞ք։ Մի վարկա, հիմա սերը խոսվան, սողտում անում միազիմ։ Մակսեն ասա։ Որ իշնում եք Ստեփան Ակյատի վրա մի հատ կալցևոյ կա այդտեղ, քարտեզով, մի հատ է կլորը։ Հա, դիտեմ։ Այդ կլորի ձախ ամբոջ հատվածը վերածնդի հրապարակ։ Եվ խմբի մոտ ինչ որ մեկի մոտ եղա, Tor browser, թե չէ տենց է։ Քաշում եմ հələ։ Եղավ, բայց ինձ նոր քաշում է։ Իսկ մյուս անդամների մոտ։ Ինձ մոտ ոնց որ ստացվել է ներբեռնել, հիմա փորձում եմ կայքը, որը որ Հա, Tor browser-ում եւ կայք է փորձում մտնել, ինքը Google Chrome-ից բավականին ավելի դանդաղ է բացում։ Այդ հաշվի առեք։ Գրեք ու սպասեք, մինչեւ բաց ինքը դանդաղ է բացում։ Ռաֆայել ջան, վերածնդի հրապարակը համանահին է Թումանյան մինչեւ Թումանյան փողոցը, հենց այդ դիմացի հատված։ Հա, հա, հա։ Մինչեւ Թումանյան փողոցը, մինչեւ Հարթավո, այդքան։ Մինչեւ այդ մշակ, հա։ Իմոտ ստացվեց, բացեց կայքը։ Պրեզիդենտ Ազը բացել։ Այո։ Ուղղակի չեմ հասկանում ադրբեջաները։ Դրա համար պետքա Google Pay-ը։ Այո։ Ադրբեջաների հետ կապված եք ինչ-որ խնդիր կա, ինձ ուղարկեք, ես թարգմանիչս հետ կուղարկեմ։ Ուղղակի մոտ չի բացել։ Եթե հնարավոր է Facebook-յան խմբում մեր դրեք, դուրս գամ ես։ Առաջին խմբը էստեղ, հա, ստացվում է առաջին խմբի մոտ։ Ահա։ Հա։ Ահա, ստացվում է։ Գտնում եք լոգոզի մասին քննարկումից։ Ներողություն, երրորդ խմբից Ադրբեջանի հետ կապված առաջարկում եմ թեկուս սքրինշոթի տեսքով այս չաթում դրեք։ Այդպես ավելի արագ է։ Ես հիմա տեքստը կոպի կանեմ, տեքստը կոպի կանեմ։ Գիտեք, այս չաթ, ըհը։
Tor browser-ը ձեզ մոտ էսպես է, բացել ժողովուրդ։ Իմ մոտ ոչ։ Մնաց 5 րոպե։ Երրորդ խումբ ու մոտ որ բացել է կայքը, կարող եք սքրինշոթերը պոստերի տեղադրել մեր չատում։ Հելո։ Ինձ մոտ չի բացել։ Ես տեղադրում եմ, ես տեղադրում եմ։ Ես էլ եմ բացել, պետք է որ ձեր էկրանը մերևա։ Պրեզիդենտ ազը հիմա։ Ես իմ համակարգչից հրա պարոլ կա, ես ուզում եմ հիմա դաունլոդ անեմ, ասում եմ ադմինից պարոլը պետք, ինչ անեմ այդ դեպքում։ Պարոլը չգիտեք։ Թե ես իմը չի, համալսարանից եմ վերը պարոլը չգիտեմ։ Քաջեցի, բայց արդեն պտի մտնեի մեկաց պասորդ ասում։ Դե հեսա, ես հիմա բացել եմ պրեզիդենտ ազը իմ մոտ, ձեզ մոտ պետք է երևա, չէ։ Երևում արդեն, հա։ Բարակ, ես տեղով փորձեք ինչ-որ, ասեք ես ցույց տամ ինչ-որ բան, ինչ-որ ուզում եիք անեիք, մինչև պարոլը կիմանաք հետո։ Այդ 5 հատ է վերջին 5-ը, հա, այ քեր գոնե աշխատենք թարգմանել։ Ես մինյութը, ես առաջինը տեղադրեցի, կոպի պաստով տեքստը տեղադրել եմ։ Ուզեք նուսնայինը ես տեղադրեմ ես մոտ ձեզ համար։ Հարտմանություն կա ստե պատրուստերենով գոնե, ինքը պետք աներ, ահա այդեղ կա ռուսերեն, որ նայք։ Նախագահի պաշտոնական էջն է, հա, Ադրբեջանի։ Հա, մեզ մոտ արգելափակված են այդ ձերը, պաշտոնական իրենց բոլոր կայքերը մեզ մոտ արգելափակված են։ Իսկ մի հատ հարց տամ, ինչի մեր կառավարությունն էլ չի անում նույնը իրանց հետ, որովհետև հենց Փաշինյանը ելույթը ունենում, սաղ ազերները միանգամից հարձակվում են, ասենք ինչի է մեր իրանց համար բաց, էլի այդ է հարցը։ Ինչ անի, այսինքն մտնի Ալիևի ելույթների տակ վատ բառեր գրեն, թե ինչ։ Չէ, ասենք մերն էլ իրանց համար փակ լինի։ Մենն էլ իրանց համար փակ։ Prime Minister PM-ն էլ իրանց համար փակ։ Ոնց է, որ իրանք կարան մտնեն մեր էջով։ Ուղղակի մեր դեպքում մեր վարչապետը, քանի որ Facebook-ն օգտագործում որպես իրական հարթակ։ Երրորդ խմբի սիրելի ներկայացուցիչներ, ուրեմն առաջինը Ադրբեջանի նախագահի, ուրեմն Իլհամ Ալիևի ուղերձներ ուղված իր հայրենակիցներին, որտեղ ներկայացնում է իրենց այսպես չակերտավոր փառահեղ պատերազմը, որի արդյունքում վերականգնեցին պատմական արդարությունը շուրջ մեկ ամիս տևած պատերազմի արդյունքում, և չնայած այն բանին, որ հայկական լոբիստական կազմակերպությունները բավականին երկար ժամանակ աշխատել են և միջազգային հանրության մոտ աղավաղված պատկերացումներ են ստեղծել Ղարաբաղյան հարցի վերաբերյալ, այնուամենայնիվ դրանք իրենց պատմական տարածքներն են, պատմությունը իրենց ծանոթ է արդեն, և կարողացան իրենց համար, հա, այսպես վերականգնել պատմական արդարությունը և ազատագրել հայերի կողմից բռնազավթված տարածքները, որոնք պատմության ընթացքում մինչև բռնազավթումը, որտեղ ապրել, արարել և ստեղծագործել են իրենք ադրբեջանցիները։
սա առաջին հրապարակումն էր։ Դուք տեսաք, չէ՞, որ բոլոր հրապարակները ռուսերեն ավել կան կայքում։ Չէ, ես ադրբեջաներենով նայեցի, որտեղ ձեր ուղարկած էս չաթում ուղարկած թող եմ նայում, քանի որ իմ մոտ չի բաց։ Երևի կանչենք արդեն առաջ։ Ես չաթում 4 նյութ տեղադրել եմ։ Ուղղակի չեմ գտնում ռուսերեն տարբերակը։ Այքի վերևում կարելի է լեզուն փոխել։ Language-ը փոխել։ Այսա մի հատ նայեմ։ Կայքի ամենավերևում աշխում լեզուները կարելի է փոխել։ Ա, 5-րդ խումբ ու մոտ, հա, բացում ա խնդրում եմ դուք միջև լեզուն փոխեք ու գոնե հակիրճ ասեք ինչեր, միջև այդ կանչենք առաջին ու երկրորդ խմբին։ Հա։ Վազգեն, Արթուր, Էլեն, Սյուզաննա, առաջին խումբ ով կա։ Առաջին խումբը պատրաստ է, հրաշալի է։ Իսկ երկրորդ խումբ, երկրորդն է պատրաստ, իսկ առաջին խմբից ով կա։ Վազգեն, Արթուր, Էլեն, Սյուզաննա։ Հա, այստեղ ենք, հա։ Այստեղ եք, պատրաստ եք։ Հա, հա։ Հա, հա։ Մինչև երրորդ խմբից խնդրում եմ ու մոտ որ բացում ա գոնե հակերջ վերնագրերը նայեք, տեսնենք ինչի մասին է եղել վերջին 5 նյութը թարգմանեք էլի ռուսենով կամ անգլերենով վերևում փոխելով, իսկ առաջին խումբը երևի արդեն ներկայացնի, հա։ Երկրորդ խումբները, երկրորդ հայտարարությունն էլ արդեն ես երրորդի չորրորդի վրա։ Նա եկեք գոնե 10-ն կողլինի վերջին 2 նյութը, ոչ թե վերջին 5, որ արդեն համարենք վերջացել։ Երրորդն էլ արդեն կլինի, կարող ենք վերջին երեք։ Շատ լավ, վերջին երկրորդն էլ կարող ենք ասել։ Շատ բարի, դե թող առաջին խմբը ուրեմն սկսի։ Ես ասեմ նորից, առաջին խմբին հանձնարարվել էր գտնել Blog News կայքի մասին տեղեկատվություններ, թե ում անունով է գրանցված, ինչ հասցեով, ինչ հեռախոս համարով և ինչ այլ կայքերի հետ է փոխկապակցված Blog News.am կայքը։ Մանսի, նա կարծի, Սակայանն է դա։ Ահա, ով է առաջին խմբի աշխատանքը ներկայացնում։ Արթուր, Վազգեն, Էլեն, Սյուզաննա, ով։ Լավ, ես կներկայացնեմ, եթե։ Խնդրեմ։ Չկա, երկու կայքից ենք օգտվել, նախ սկսեմ դրանից, որ պարզ լինի աղբյուրը, Who is it և Dom I կայքերից ենք օգտվել այս ինֆորմացիան ստանալու համար։ Հեռախոսը համար առանձին ասեմ, հա, ներկայացնեմ ինչ որ կայքերի հետ կապված հեռախոսը համարը մեյլը, հա, Blog News AM կապված Armenia։ Ու համակարգչով եք հիմա, կարող եք անակ նաև ցույց տալ, շեյրանել ու ցույց տալ, թե ոնց է կարել։ Չէ, ես Zoom-ը հեռախոսով եմ մտել, իսկ կայքերը համակարգչով էլի, դրա համար մի փոքր։ Լավ, ուզում եք ես բացեմ, դուք ասեք, ես ցույց տամ մարդկանց։ Հա։ Որտեղ եք առաջին կայքը, որ կայքն եք մտել առաջինը։ Առաջինը մտել ենք Who is it։ Who is։ Մտա, ինչ է կարել։ Մտեք գրել ենք blog news.am։ Երևում ա ժողով որ ձեզ մոտ։ Հա։ Հա, երևում ա։ Հիմա իջնեք ներքևի հատվածում տվյալները կա։ Մի փոքր ձախ։ Հա, հա, լավ։ Այստեղ նշված ա գրանցման հասցեն, այդ administrative contact, հա, registering, ըհը, որտեղ է գրանցված, հասցեն այդ domain-ը AM, այսինքն հետո եւ Երևան 0054 երևի պարտադիր այդ պայմանը որ նշվի Երևանը։ Հոսթային ինդեքսը։ Հա, ըհը, այդ ներքևի բաշխում էլ արդեն Թամանյան 2 հասցենա գրված։ Թերևս Հասմիկ էտ Ալավերդյան շնիկ բանկեյամն էլ մելի հասցենա որպես այդպիսին գրված և տակը հեռախոսը համարը։ Եվ այդ ամենավերջի մասում, որին ուշադրություն ենք դարձրել, նաև այդ registered last modified expires այդ հատվածին են ուշադրություն դարձրել, ավելի ճիշտ հակիրճ որպես այդպեսին ինֆորմացիա տալիս։ Ահա։
վերջին թարմացումների եւ գրանցման անցածի հետ կապված։ Հաջորդը DOM I հավելվածենք մտել, որպեսզի հասկանանք DOM I, հա, որպեսզի հասկանանք, թե որ ուրիշ այլ ինչ կայքերի հետ է փող կապակցված։ Մտան գրեցինք blognews.am search on. Այստեղ տեսնում ենք, որ blognews.am-ը փող կապակցված է 4 այլ կայքերի հետ. armenia.tv.am, armnews.tv.am, highpage.am, facebook.am եւ ipmarketing.am։ Ու ի՞նչն է հետաքրքիր, որ այստեղ արդեն email-ը ուրիշ մարդու անունով է, ruben.muradzian@pmg.am, բայց նույն armnews.tv.am-ի կայքը, եթե նայենք email-ը, hasmik@alaverdan@pmg.am-ը նույն նախորդ հույզով որ նայում ենք, այդտեղ հենց այս mail-ն է նշված։ I think երկուսն էլ նույն կարող ենք ընդհանրել, որ նույն մարդիկ են։ Ղեկավարում նույն մարդկանց անվանումը հետակապված։ Շատ լավ։ Մյուս խմբերի մոտ հարցեր կան առաջին խմբին այս թեմայով։ Հարցեր չկան։ Լավ, շնորհակալություն առաջին խմբին։ Փորձենք անցնենք երկրորդ խմբի հանձնարարականին։ Երկրորդ խմբին հանձնարարվել է Ստեփան Ակերտի վերածննդի հրապարակի հաշվել, թե տվյալ հրապարակում քանի հոգի կարող է տեղավորվել։ Անգելինա, Անի, Լենա, Միրան, ես կներկայացնեմ ինձ, ուրեմն հաշվել ենք, ընտրել ենք մի 40 մետրի վրա 3 մարդ մաքսիմում, ու ստացել ենք 25623 տիվը, ընտրել ենք այդ վերածննդի հրապարակը Կալցևոյից մինչև Ազատ ամառի շենքով, որտեղ գալիս է մինչև Թումանյան փողոցի հատող մասը, քին արած անկեղծացած ունենք, կարանք լակին չմարսուստ ենք, տիվը կանգնել է… Հալակ սկրինեք ձեք չատում, որ բոլորը տեսնեն։ Այո։ Ներկան հիմա դուք։ Սքրինը հեռախոսով եմ արել, հիմա նոտբուքով եմ զումով, սա պահանջում վրա սեղանում Ինչ-որ հարցեր կան ժողովրդի երկրորդ խմբին, ոնց են իրենք արել տեխնիկապես դա, թե հիշում եք։ Հե, նշել ենք տարածքը, մակերեսը, նշում ենք այնտեղ քառակուսի մետրի մեջ։ Իսկ ճիշտ եք նշել, այնպես որ շենքերը չներառվի մեջ։ Այո, մոտիկ արսել ենք այնքան միջոցներով, որ բոլորի մոտ գրեթե նույն թիվն է ստացել, այսինքն քանի 100-ը։ Լավ, հեսա սկրինշոտը որ լինի, փորձենք հասկանալ ճիշտ եք արել թե չէ։ Գուցե միջև սկրինշոտը լինի 3-րդ խմբը։ Երևի 3-րդ խմբը ցա ներկայացնի։ Ֆոտո արդեն կա։
Խնդրեմ երրորդ խմբից նախ ներկայացրեք տեխնիկան ու մոտ հաջողվեց ներբեռնել եւ երկրորդ մասը արդեն թե ինչ նյութեր էր տեղադրված կփորձեմ ներկայացնել ինքս։ Շատ լավ, եթե ցույց տեսի երրորդ խմբով ախոսում առաջինը։ Պետք է նշենք այն երեք նորությունները, President get as a գայքում, դրա համար պետք է քաշենք Tor browser, հետո գրանք այդ գայքի անունը եւ այդ դեպքում գերեվար արդեն նորությունները։ Ու այդտեղ առաջի երեք նորությունները պետք է ասենք ինչի մասին էր։ Մի ավելացում եմ, երևի ես անեմ։ Ծրագիրը Tor browser-ը համեմատած այլ ծրագրերի ավելի դանդաղ է աշխատում։ Ինքն շատ դժվարությամբ բացեց կայքը։ Ես ուզում եմ մինչև նյութերը, կոնկրետ նյութի բովանդակությունների մասին կասեմ։ Կարճ ասեմ, թե VPN-ը Tor browser-ը ինչ սկզբունքով են աշխատում, որ պատկերացնենք նաև թե ինքը ինչ-ի դանդաղ։ Եվ դուք սովորական Google Chrome-ով մտնում եք համացանց, դուք ձեր ֆիզիկական IP-ի միջոցով եք մտնում։ Այսինքն որտեղ որ դուք գտնվում եք, որ ինտերնետին որ դուք կպածեք, այդ հատված երևում է, որ դուք հենց այդ տեղից եք մուտք գործել ինտերնետ, ու այն բոլոր գործողությունները, որոնք որ դուք անում եք, հստակ լոկալիզացիան երևում է, որ դուք գտնվում եք Հայաստանում։ Ու ավելի կոնկրետ ինչ որ ոչ-ենքում որ գտնվում եք, միջև շենքի հարկի ոյորդ հարկում եք գտնվում, միջև դա այդ տեղեկությունները ֆիքսվում են։ Tor browser-ը կամ VPN-ի դեպքում դուք կարողանում եք փոխել ձեր լոկացիան։ Այսինքն դուք օրինակ Երևանում ինտերնետից ինչ-որ մի սրճանում Wi-Fi-ից կպած եւ մտնում եք ինտերնետ, դուք կարող եք ձեր լոկացիան փոխել օրինակ Ամստերդամի ինչ-որ մի սրճանի լոկացիայի եւ փոխել նաեւ IP ադրեսը։ Արդյունքում եւ դուք ինչ-որ մի զապրոս եք ուղարկում ձեր համակարգչից, ինչ-որ մի գործողություն եք անում ինտերնետում, առաջին ձեր ուղարկած զապրոսը սկզում տեղափոխում է Ամստերդամ, հետո Ամստերդամից նոր Ամստերդամի IP ադրեսից նոր կատարվում է այն գործողությունը, որը որ դուք ուզում եք անեք։ Կոպիտ ասած, երբ մենք փորձում ենք բացել President Az-ը Tor browser-ով, այդ President Az-ը բացվում է ոչ թե Հայաստանի համար, այլ տեղանքի համար։ Դուք ուղղակի փոխում եք ձեր ինտերնետ լոկացիան այլ երկրի, մի երկրից մեկ այլ երկիր, որտեղ որ President Az-ը կարողանում է բացել։ Եթե օրինակ President Az-ը փակված լինի երկրի աշխարհի 50 երկրի համար, ապա Tor browser-ը էլ ավելի դանդաղ է լինելու։ Ինքը սկսում փոխել է Հայաստանից մեկ այլ երկիր, տեսնի, որ այդ երկրից էլ ափակ, հետո եւս մեկ այլ երկիր, որտեղ այդպես ինքը փոխելու է զապրոսները, միջև հասնի մի տեղ, որտեղ որ հասանելի է։ Դրա հենց այս է պատճառը, որ VPN ու Tor browser-ը ավելի դանդաղ աշխատում։ Մի բան էլ ասեմ, էլի ես եմ նյութերը չաթում copy paste-ով տեղադրել։ Կներեք, չի տեսել, որ նյութը հին է, այսինքն հենց այդ սկիզբի առաջի 4 նյութն եմ էլի տեղադրել։ Նախ շնորհակալություն հետաքրքիր ուրեմն սեմինարի ու շատ հագեցած սեմինարի համար, շնորհակալություն նաև բոլոր հետաքրքիր թիմային աշխատանքի համար, համենայն դեպս այսպես գործնական աշխատանքով ավելի ամրապնդվում է ստացած տեսական գիտելիքը, եւ ինչքանով որ ուրեմն տեղադրված նյութերը փորձեցինք թարգմանել, բացի այդ տեղեկատվությունը մասնագիտական աչքիցս չվրիպեց նաև քաղաքագիտական տեխնոլոգիաները, որ օգտագործվել են հիմնականում այստեղ ներկայացված էր ուրեմն ՀԿ-ի ուղերձը սեփական ժողովրդին, ինչպես նաև մի քանի թիրախեր ընտրված, այսինքն եւ հանրությանը միջազգային եւ դրա միջոցով նաեւ այդ տեխնիկաների հա միջոցով փորձեր արվում սեփական ժողովրդին, ինչ որ բան ապացուցել է, այսպես առաջին նյութը, ինչպես թե չնայած մյուս խմբակիցները, մասնակիցները ներկայացրի, բայց միանգամայն ձեզ համար կներկայացնեմ։ Առաջինը վերաբերում էր ուրեմն Իլհամ Ալիևի ելույթը
այլի սեփական ժողովրդին, որ բնակվում են իրենց տարածքն, բռնազավթված տարածքներում բնակվում են հայեր, երկար ժամանակ հայկական լոբիստական կազմակերպությունների կողմից աղավաղվել է, ուրեմն աղավաղվել է ճշմարտությունը, պատմական արդարությունը եւ շուրջ 1 ամիս տևած պատերազմի արդյունքում իրենց հաջողվեց այն վերականգնել, այսպես կրճատվոր փորձեմ ներկայացնել։ Երկրորդը, որը արդեն հոկտեմբերի 9-ին ուտեր, դա վերաբերում էր Հադրութին, որտեղ էլի նախագահը դիմելով ժողովրդին ներկայացնում էր, որ ճակատից հա ամեն օր դրական նորություններ է ստանում, իրեն տեղեկացնում են վիճակի ռազմական դրության վերաբերյալ եւ արդեն, քանի որ Հադրութը իրենցն է անվան, հա, այդ այսպես կոչված օկուպացված տարածքների անվան շուրջը հիմնականում այդ տեքստը պատտվում, եւ արդեն երրորդը, սա տեղ բաց ղեկավարի տպավորության այդ պատրանք ստեղծելն էր սեփական ժողովրդի մոտ, այն էր, որ ներկայացնում էր, թե բոլոր գերատեսչությունները, պաշտպանության նախարարությունը վերահսկվում է նախագահի կողմից, բոլոր տեղեկությունները ժամանակ հա իրեն ամեն ինչ գտնվում է, այսպես ասած, իրենց վերահսկողության տակ, եւ չորրորդ նյութը արդեն մի քանի էլի թիրախ էր ընտրված, որ երեխաները շատ ցավալի է, որ թշնամիների կողմից բռնազավթված տարածքներ տեղահանվել են իրենց բնակիչները, եւ այս ամենի կրողը երեխաներն են հա դառնում, ինչպես նաեւ շնորհակալություններ հայտնում բժիշկներին այս դժվարին իրավիճակում իրենց կողքին լինելու համար։ Երևի թե փորձում կրճատ ներկայացնելով այս պատկերը ունեցանք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ հա 3 խումբն էլ շատ արագ ու տենց լիարժեք կարողացավ հանձնարարություններ կատարել, հեշտ է, ինչ է, իրանք ոչ ժամանակատար են, ոչ է տենց բարդություն ունեն։ Շանով ես մեր ձեզ ցույց տալ, որ տեղեկատվության ստուգումը ինքը շատ կարճ ժամանակ է զբաղեցնում, ու շատ արագ դուք կարողանում եք այդ տեղեկատվական հիգիենան պահպանել։ Այն պատրաստած պրեզենտացիան թերևս այսքանն է, գործիքները նախատեսած այս սեմինարի համար այսքանն են, շատ ավելի շատ գործիքներ կան, ուղղակի ենք ավելի խորացված գործիքներ են, դրանք տենց առանձին թեմաներ են, որոնք որ այս սեմինարի համար չնախատեսեցի, որ ավելի տենց չծանրաբեռնեմ ձեզ, հիմնական բեյզի գործիքները այսքանն են, եթե ինչ-որ հարցեր ունեք, անցած այս բոլոր գործիքների վերաբերյալ կարող եք հիմա հարցեր տալ։ Հարցեր կան։ Նա հարցեր չկան, մեծ հաշվ գործնական առաջադրանքի ժամանակ տեսանք, որ բոլորը դատարեցին, այսինքն հասկանալի էր ամեն ինչ։ Ռախարկաներ ես, եթե կարելի է, ընդհանրապես մի հարց, մի 2-3 նախադասությամբ, քանի որ մենք անցած դասընթացին խոսել ենք, հա, վերջին պատերազմի ժամանակ իրարած, հա, այդ մեդիա գործիքներից, դու ինչ կասես, ինչ տպավորություն ունես, ինչ ենք անում ենք, ինչ իրանում Ադրբեջանը 1-2 նախադասությամբ, հա, մեդիա պատերազմում, քո կարծիքով։ Շատ լավ։ Վերջին պատերազմի տեղեկատվական բլոկը, հա, այսպես ասած, ինքս պատերազմի վարման տեղեկատվական հատվածը, ինքը շատ տարբերվում էր, օրինակ նախորդ ապրիլյան պատերազմի ժամանակ, կամ նաև տարբերվում էր ամենավերջին հուլիսյան Էստավոսյան մարտերից։ Եթե մենք հուլիսյան մարտերին տեսնում էինք, որ ադրբեջանցիները կոտրում էին շատ մեծ քանակությամբ Facebook-յան հայկական էջեր, ու հայկական էջերի, հայկական օտատերերի անունից դեզինֆորմացիա էին տարածում, ապա այս վերջին պատերազմի ժամանակ շատ քիչ էին այդ դեպքերը։ Իրենք դադարել էին Facebook-յան հայկական անուններից ինչ-որ տեղեկատվություն տարածել, այլ ավելի շատ իրենք ընդունացել էին միջազգային հարթակների, միջազգային մամուլում տարածվող ապա տեղեկատվությանը, իրենց թիրախը այս անգամ ոչ թե հայկական հասարակություններ ավելի շատ, այլ միջազգային հասարակություններ, ու մենք շատ ավելի շատ ապատեկացություն ենք տեսնում հենց միջազգային կայքերում, ռուսական կայքերում, վրացական կայքերում, պարսկական կայքերում, շատ հենց մեծ ալիք կար, թե պատմության կեղծման մասին, թե օրինակ մի առանձին հենց արշավ ասեմ, իրենք Արցախում ինչքան քրիստոնյա եկեղեցիներ կային,
իրենք բոլոր եկեղեցիների լուսանկարներն էին տարածում, ամեն մի եկեղեցու պատմությունն էին ներկայացնում։ Օրինակ Դադիվանքը իրենք ներկայացնում են իրենց անունն է, հիմա չեմ հիշում, ադրբեջանական անուն կա, ու ըստ իրեն Դադիվանքը կառուցվել է առաջին դարում ալբանացիների կողմից, քրիստոնյա ալբանացիների կողմից, որը ընդհանրապես կապ չունի հայերի հետ, որովհետև հայերը գաղթել են Արցախ վերջին 200 կամ 300 տարվա մեջ, մինչ այդ այնտեղ բնակում էին քրիստոնյա ալբանացիներ, ու իրենք այս թեզը բոլոր վանքերը, որոնք որ կան, բոլոր եկեղեցիների մասին այս թեզն էին տանում։ Վերջին պատերազմի ժամանակ ցավոք սրտի այն ապատեկատվություններ, որոնք որ տարածում էին, վերաբերում էին գրաված տարածքներին, օրինակ Հադրութ քաղաքը, երբ իրենք հայտնեցին, հայտարարեցին, որ Հադրութ քաղաքը իրենք գրավել են, այդ ժամանակ Հադրութը գրաված չէր։ Ջաբրայիլը, երբ իրենք հայտարարեցին, որ գրավել են, այդ ժամանակ Ջաբրայիլը գրաված չէր։ Ուղղակի այդ fake news-ը ցավոք սրտի այնց 4-5 օրվա կյանք էր ունենում, այսինքն Ալիևը հայտարարել, որ Հադրութը գրավել են, ու 4 օր հետո իրենք իրոք Հադրութը կարողացան գրավեն։ Նույնը Ջաբրայիլը, Եթե թույլ կտաք, ես էի ուզում ասել, հուսա ոնց որ հոգեբանորեն մեզ պատրաստեր, համենայն դեպս, երբ որ մենք ոչ միայն մեր տեղեկատվությունից ենք, համենայն դեպս ես զուգահեռ հետևում եմ եւ հայկական եւ ադրբեջանական լրահոսին, ու երբ որ արդեն 1-2 զգացինք, ու երբ որ հայտարարեցին Շուշին գրավելու մասին, ու այսպես նու ոչ թե գրավելու մասին, այլ մի քանի օր առաջ չէ՞ տարածվեց նյութը, որ մոտենում են Շուշի մատույցներին, ես հոգեբանորեն ինքս ինձ պատրաստել էի, որ այո, կարող ենք Շուշին էլ գործնել, որովհետև վերջին 3-4 դեպքը ամենայն դեպս ապացուցեց, որ թե խոսքը ուժ ուներ, թե իրենք արդեն ինչ որ մի բան գիտեն, այսպես է հումորով իհարկե խոսքը ուժ ուներ, բայց ամենայն դեպս իրենցից ենք իմանում, որ այո, մի քանի օրից պատրաստվում են այս տարածք գրավել, որտեվ գնալով արդեն գործողություններից պարզ դարձավ, այդ fake, այդքան էլ fake news չէր իմ կարծիքով, դա էի ուզում ասել։ Լսեք, եթե դες հետաքրքիրա կոնկրետ ես 44 օրից եւ իմ 35-ը Արցախում եմ անցկացրել, տարբեր տեղեր ենք եղել մենք։ Օրինակ հենց Հադրութին վրա կարամ ձեզ օրինակը բերեմ։ Այն օրը, երբ Ալիևը հայտարարեց, որ Հադրութը գրավել են, մենք գնացինք Հադրութ։ Մենք Վարգոնզոյի հետ ու մի քանի այլ լրագրողներին ուղեկցեցինք Հադրութ։ Ես ես կարամ ասեմ այդ օրը տեսած իմ աչքով տեսած իրավիճակը։ Հադրութում գնում էին ավտոմատային մարտեր, Հադրութի մի քաղաքում, քաղաքի մի հատվածում, որոշ շենքերում ադրբեջանցի սպեսնազ էր նստած, Հադրութի եկեղեցիում աշխատում էր ադրբեջանցի սնայպեր։ Քաղաքի մի մասը իրաց վերահսկողության տակ էր, քաղաքի մյուս հատվածում հայկական հատուկ ջոկատայիններն էին, ու գնում էր այն կինոների նման, մի շենքում ադրբեջանցիներ էին, մի շենքում հայեր էին, ու այսինքն ինչ-որ ավտոմատային կռիվ էր գնում, ու իրենք նաև օգտագործել էին կապի խլացման միջոցներ, ու հայկական սպեսնազը իր մեջ կապ չուներ։ Հրամանատարությունը, որը գտնում էր Հադրութից դուրս, ով տեղանքը գիտի, Թութակ է կոչվում այդ տեղ, քաղաքից դուրս վերևը այդպես մի տեղ է, իրենք չէին կարողանում հասկանալ, որ շենքում ով է գտնվում։ Ուզում էին օրինակ հրետանիով ամբողջ քաղաքին հարվածեն, որպեսզի ադրբեջանական զորքերը զոհվեն, բայց չգիտեին, որ շենքում են ադրբեջանցիներ, որ շենքում են հայերը։ Այդ վիճակներ այն օրը, երբ Ալիևը հայտարարեց, որ Հադրութը իրենք գրավել են, այդ ժամանակ տենց շունը տիրոջը չէր ճանաչում։ Մենք այդ ժամանակ տենց մտանք մի քանի կվարտալներ, իջանք քաղաքի մեջ, տեսանք հայկական զորքը, հետո ինչ-որ պահից տեսանք, որ սնայպերը մեր վրա է արդեն կրակում, հասկացանք, որ ասել ենք այն հատվածը, որտեղ արդեն ադրբեջանցին են, ու մի քիչ հետ եկանք, քաղաքի մեր վերահսկողության տակ գտնող հատվածը Վարգոնզոն նկարեց, ու ձեզ բոլորիդ հայտնի այդ ռեպորտաժը հրապարակվեց, որ Ալիևը ստում է Հադրութի իրանցը չի։ Ցավոք սրտի դրա հաջորդ օրը Հադրութը ամբողջովին արդեն իրանցն էր։ Եվ մի հարց, եթե թույլ կտաք, ուրեմն նյութերի, տարածվող նյութերի, համենայն դեպս հենց պաշտոնական լրահոսի մարդիկ, որոնց այս օրերին մենք հետևում ենք, իրենց հետ կապված նյութի ինֆորմացիայի տրամադրման ժամանակ այդ տեխնոլոգիաների օգտագործման զգացմունքայնության չափը, այսինքն ինքը fake news չի, այլ տրամադրում, հա, բնականաբար բոլորս էլ գիտենք, որ հուսալեկությունը կամ այդ դուխի պակասը այս օրերին համենայն դեպս թիկունքում ավելի մեծ իրարանցումներ կառաջացնել, ու նաև դա իր հետևանքը կունենար այնտեղ առաջնագծին, բայց
քանի որ մենք ունեցանք նաև հակառակ էֆեկտը, այսինքն այսպես մարդկանց դոզավորելուց մեծ զգացմունքներ փոխանցելուց, հենց նյութերի միջոցով ու միանգամից մենք ունեցանք հակառակ պատկերը։ Այ ոչ թե ես դա ասում եմ սխալեր, որովհետև այո, այստեղ պետք էր մարտական ոգին, թե դուխը մարդկանց պահել, բայց այս մեծ հիասթափություններից խուսափելու համար արդյոք ռիսկերի կառավարում կա հենց ինֆորմացիայի տեսանկյունից, այսինքն արագ արձագանքելու միջոցով, որ մարդկանց մոտ հուսալեկության այս մեծ ալիքը չտարածվի, որը տարածվեց օրինակ նոյեմբերի 9-ի ժամը 20:00-ի հատվածում։ Տեսեք, քաղաք տեխնոլոգիայի կանոններով հետևյալն է աշխատում։ Որքան մեծ էյֆորիա ես դու տալիս, հա, եթե գրաֆիկով նայենք, ինչքան շատ էյֆորիկ զգացողություններ ես տալիս դու մարդուն, այնքան քանակությամբ գրաֆիկից ներքև ընկնելի է հուսալեկությունը։ Դրա համար պետք է տեղեկություն տալ դոզավորված։ Եթե մենք շատ մեծ էյֆորիա ենք տալիս մեր հասարակությանը, հետո կտրուկ, հա, մի քլիկով բան եղավ, պատկեր եղավ հակառակը, այն տոնակատարությունը, որը կար հայ հասարակության մեջ Գետաշենն ու Լելեթեփեն ազատագրելուց, այդ նույն հուսալեկությունը եղավ, երբ իմացան ճշմարտությունը։ Ու տեսեք, ցավոք սրտի, ես որ ասում, չէ՞, օրինակ այն ինչ որ Ալիևը ասում էր, ինքը ասում էր սուտ, բայց հետո դառնում էր ճիշտ։ Նույն Լելեթեփեի վերաբերյալ կամ Գետաշենը, որ մենք իբր շահանան ազատագրել ենք եւ այլն, այդ տեղեկությունը եւս սուտ չէ իրականում։ Առաջին պատերազմի առաջին օրերին մեր ձորքերը բավականին առաջ էին գնացել, ու մեկը նույն Լելեթեփեն մի գիշերով ազատագրել էին։ Ճիշտ է, նույն Հորադեզի կայարան էին մեր տանկերը մտել, Ադրբեջանի բուն տարածքի էին մտել ու գրավել էին, 15 տանկով մտել էին Հորադեզի կայարանը, գրավել էին, հետո եկան բեսպիլոտնիկները ու 15 տանկն էլ տրաքսել էին։ Տեղեկությունը ոնց որ թե ճիշտ էր, իրոք մենք գրավել էինք, բայց դա տևել է մի քանի ժամ, հետո մենք այդ ամբողջ տարածքը կորցրել ենք։ Ու հենց այդ է պատճառը, որ պետությունը սխալ տեղեկատվական արշավ է տանում։ Ինքը մեծ հաշվով չէ ստում, որովհետև իրոք առաջին օրին կար հաջողություններ, բայց այդ հաջողությունը լինում էր հաջողություն, ինքը այդ հաջողության մասին հայտնում էր, այստեղ սկսում էին մարդիկ ուրախանալ, մի քանի ժամ հետո այդ հաջողությունը իրականում փոխվում էր շատ մեծ անհաջողության, որի մասին որ պետությունը արդեն չէր հայտնում։ Ու այդպես քիչ-քիչ խնդիրներ առաջացան։ Մենք ամեն երեկո, երբ Արցախում նստում էինք ու Արցուն Հովանեսյանի լայվն էինք նայում, այդ երեկոների 80%-ի ժամանակ մենք ռումբերի պայթյուն էինք լսում Ստեփանակերտում, ու տենց զարմանում էինք, այստեղ Ստեփանակերտը ռմբակոծում են, մենք պատվարում նստած ենք, իսկ ազգի կեսը կամ ազգի մեծ մասը Արցուն Հովանեսյանի հեքիաթներն են լսում ու գնում են քնելու։ Այդ խնդիրը կա, ես օրինակ միջև հիմա չունեմ պատասխանեն հարցի, արդյոք դա ճիշտ է, թե սխալ է, որովհետև կարելի է բերել համ արգումենտներ, որ հա, ժողովրդին պետք է ամբողջական ճշմարտությունը տալ, եթե ճշմարտությունը շատ դառնա, որպեսզի չլինի հուսալակություն եւ այլն եւ այլն, բայց նաեւ մյուս արգումենտը կա, որ չի կարելի ժողովրդին խաբել, որովհետև եթե դու ժողովրդին խաբում ես ու այդ սուտը վերջում չի արդարանում, ապա դու շատ մեծ խնդիրներ ես ունենում, որովհետև որպես պետություն քո հասարակությունը այլևս քեզ չի վստահում։ Իսկ դա ցանկացած իշխանության համար ամենամեծ խնդիրն է, երբ հասարակությունը չի վստահում պետությանը։ Հասկանալի է, շնորհակալություն, այսինքն քո ոչ այնքան ճշտի ու սխալի համար էր, որտեղ ինքս էլ գիտակցում երկու կողմից էլ նայում եմ, ու ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, ոչ նա էր ճիշտ, ոչ էլ նա, կամ հուսալիք էլ, կամ շատ ուրեմն այսպես դուխավորել։ Համենայն դեպս իմ ասածը հարցս հետևն է, որ կան արդյոք մեխանիզմներ համենայն դեպս պատերազմական իրավիճակում գտնվող երկրում, եւ հատկապես հենց այս տեղեկատվական պատերազմն էլ ընդանում է, կան մեխանիզմներ, որ կամ արդյոք մեր պետությունը ի վիճակի է ներդնելու այդ տեխնոլոգիաները, արդյոք հսկվում են պետության կողմից նման իրավիճակները հաղթահարելու համար, արդյոք պատրաստ է մեր պետությունը դիմագրավել այս մարտահրավերներին նահատակ։ Տեղեկատվական մարտահրավերներին թերևս ինձ թվում է աշխարհում չկա մի պետություն, ով որ լիարժեք պատրաստ կլինի տեղեկատվական հարցակումներին դիմագրավելու։ Նույն Ամերիկա Միացյալ Նահանգներ տարիներով բողոքում է ռուսական դեզինֆորմացիայից, ասելով, որ
ոչ թե ադրբեջանից եկող, ես երևի մի փոքր սխալ մեկնաբանեցի, ոչ թե ադրբեջանից եկող տեղեկատվական պատերազմին, այլ հենց երկրի ներսում ներքին քաղաքականության մեջ, թե իշխանության լեգիտիմությունը պահելու ու դրան զուգահեռ այնպիսի տեխնոլոգիաներ օգտագործելու, որ ոչ թե խաբես, ոչ թե հուսալիքես, այլ այն ֆորմատով, որ նպատակը արդարացնում է միջոցները, այնպիսի մեխանիզմներ դնես, որ վերջում բոլոր ոչ մի կողմ դժվար դուրս չգա, համենայն դեպս պետությունը որպես ինստիտուտ, իմ կարծիքով հատկապես պատերազմական իրավիճակում գտնվող պետությունը պետք է հասնի դրան, արդյոք մենք հասել ենք քաղաք տեխնոլոգիաների սկզբունքում շատ կարևոր է վերջնական արդյունքը։ Եթե մենք այս պատերազմում հաղթեինք, ռեալ մարտի դաշտում մենք հաղթեինք, ապա այն տեղեկատվական արշավը, որը որ վարեց մեր պետությունը, նույն Արցուն Հովանեսյանի կամ մյուս այդ էյֆորիկ զգացողությունը, որոնք ներարկվեցին մեր հասարակության մեջ, իրանք լինեին արդարացված, քանի որ արդյունքը կլիներ հաղթողի արդյունք։ Այն իրավիճակը, որը մենք հիմա ունենք, այսինքն կապիտուլացված հաստեղության վիճակն է, պարտվել ենք մարտի դաշտում, ինձ թվում է, որևէ պատերազմի ժամանակ ինչ տեղեկատվական արշավեր մենք վարեինք, եթե մենք ունենք մարտի դաշտում պարտություն, ապա տեղեկատվական արշավը չէր օգնի։ Ուրիշ հարց, թե ինչպիսի տեղեկատվական արշավ պետք է պետությունը վարի հիմա, երբ արդեն մարտական գործողությունները ավարտվել են, ու կա խնդիր հասարակությանը բուժելու, այդ խորը դեպրեսիայից, հուսահատությունից, հուսալքվածությունից հանելու մեջ։ Այստեղ արդեն պետք է բազմաթիվ ուղղություններով պետությունը աշխատի, դա միայն տեղեկատվական չի, այդտեղ կա սոցիալական բաղադրիչ, այդտեղ կա, չգիտեմ, ուզեք ռազմահայրենասիրական բաղադրիչ, հերոսական ինստիտուտը պետք է մտնի, որովհետև ինչքան մենք պարտվել ենք, հասարակությունը պետք են պատմություններ, օրինակներ հայոց զավակների հերոսական գործողությունների, այդ պատմությունները, այդ ստորիներ շատ կարևոր են հասարակությանը բուժելու համար, այն ծնողներ, ովքեր որ զավակ են կործել, կամ ում տղաները, որ հիմա օրինակ հաշմանդամ են դարել առանց ոտքերի, իրենք պետք է ամեն ձևով զգան թե պետության աջակցությունը, թե հասարակության աջակցությունը, այստեղ շատ այնպես բազմաքայլանոց խնդիրներ կան, որոնք որ առաջիկա տարիներին պետք է արվի հասարակությանը բուժելու ու երևի թե ապագա պատերազմին, եթե դա կլինի, պատրաստելու համար։ Ռաֆայել ջան, եթե կարելի է, ես է հարցնեմ։ Ահա, Արթուր ջան, քանի որ դուք պետական համակարգում եք աշխատում, ինձ նաև ձեր կարծիքը հետաքրքիր է, այլ դուք ինչպես եք օրինակ գնահատում պետության և անկախ փորձագետների, մասնագետների մեծագրագիտության ոլորտում համագործակցության մակարդակը, պատշաճ մակարդակի վրա է, թե ոչ։ Շատ վատ ես շարունակեմ, հա, որտեվ մի հարց է պիտամ, մի անգամից կպատասխանեք, եթե կարելի է, ինչ առաջարկներ են արվել, որոնք ընդունվել են, որոնք կարելի է ավելի ճիշտ հրապարակել, հա, որոնք ինչ-որ գաղտնի կամ գաղտնի տարը չեն պարունակում, ու որ առաջարկներն են մերժվել ու ինչ պատճառաբանությամբ, այսինքն ներկայացված բոլոր առաջարկներն են, որ իրատեսական իրագործել են ընդհանուր առմամբ, թե ոչ, ինձ ես հարցը օրինակ հետաքրքիր է, ու երկրորդ հարցս, մեդիագրագիտությունը որպես առարկա, չասեմ, որպես կրթական ծրագիր կամ դասընթացների շարք, որպես այդպիսին, դուք ոնց է գնահատում դասավանդման հնարավորությունը ֆորմալ ու ոչ ֆորմալ կրթական ոլորտում, ու արդյոք այն միջոցառումները, որոնք արվում են մեծագրագիտության բարձրացման ուղղությամբ հիմա և արվելիք միջոցառումները, ինչ բնույթի ու ինչ արդյունավետության պետք է արվեն, կխնդրեի, որ դուք մեկնաբանեք։ Առաջարկներից սկսեմ, հա, բոլոր առաջարկների մասին, թե պետության առաջարկված, թե պետության կողմից առաջարկված, ես չեմ կարող ասել, որտեղ չգիտեմ, օրինակ վստահ եմ, որ կրթության գիտության նախարարությանը մեդիագրագիտության վերաբերյալ եղել են տարբեր առաջարկներ տարբեր փորձագետների կողմից, բայց տեղյակ չեմ դրանից, որովհետև այդտեղ չեմ աշխատում, այլ գիտատեսչություն եմ աշխատում, ու թե այնտեղ ինչ ծրագրեր են այս պահին ընթանում, չեմ կարող ասել։ Ընդհանրապես, այսպես ասեմ, պետությունը ինքը շատ իներտ մարմին է, ինքը շատ դանդաղ է շարժվում։
Ինչա բյուրոկրատիկ խնդիրները շատ մեծ են։ Ես օրինակ մեր վիրատեսչությունը արդեն մի տարից ավելա տարբեր հասարակական կազմակերպությունների հետ, որոնք ոլորտում այս տվյալ ոլորտում մասնագիտացած են, մի ծրագիր ենք ուզում իրականացնենք, ու ինքը մի տարի է արդեն մենք տենց անընդհատ հավաքվում ենք, քննարկում ենք, իրենք անվերջ քննարկումներ են, մինչև որ մենք սկսենք դա իրագործել։ Դա պետության բյուրոկրատիայի խնդիրն է, ինքը շատ դանդաղ ամենից իրականացում։ Արդյոք դպրոցներում ինչ-որ մեդիա գրագիտության դասեր պետք է անցկացվեն։ Ես կարծում եմ, որ պետք է անցկացվեն, ու դա պետք է լինի հենց պետական հովանու ներքո գտնվող ծրագրեր։ Դա կարա լինի թե պայմանական ասած դասացուցակից դուրս դասեր, կան առարկաներ, որոնք որ հիմնական առարկա չեն, բայց աշակերտները կամ աշակերտների ծնողները կարող են ընտրել, որ ավելյալ որևէ առարկա իրենց երեխան տվյալ բանը ստանա, թե կարա լինի ներառված պարտադիր դասացանկի մեջ, այդ ևս արդեն քննարկելու ու ծրագրերի մշակելու խնդիրը պետական նախարարությունը իրականացնի։ Անկախ փորձագետները շատ տենց տարբեր սեմինարներ են անում մեդիա գրագիտության տարբեր տեսանյութեր են պատրաստում, տեսանյութերի մի մասը օրինակ հանրային հեռուստաընկերությամբ հեռարձակվում է, հանրային հեռուստաընկերությունում կան նույնիսկ հաղորդում շաբաթը մի անգամ, որտեղ մեդիա փորձագետներն ու լրագրողները հավաքվում են, ինչ-որ բաներ են քննարկում, բայց դա տենց քիչ է, ես չեմ կարծում, որ սովորական մարդուն հետաքրքիր է նստել երեկոյան համեկ միացնել ու նայել ինչ-որ փորձագետները ինչ-որ խորը լրագրողական էթիկայի մասին ինչ-որ բաներ են քննարկում, դա սովորական մարդկանց բացարձակ հետաքրքիր չի, կլինի ինչ-որ նաև, չգիտեմ, Շիրազի վարդը սերիալը կնայի, դա ավելի հետաքրքիր կլինի, քան համեկով խորը ինչ-որ փորձագետական քննարկումներ։ Խնդիրը կոմպլեքս է, ինքը մեդիա գրագիտությունը ինքը տենց բան է, վակցինայի պես բան է, իրան պետք է ներարկես մարդու մեջ, որ ինքը պաշտպանված լինի ապա տեղեկատվության վիրուսից, որ այդ վիրուսը իրան չկպնի, բայց ինքը կոմպլեքս խնդիր է, դա կարա լինի դպրոցում, դպրոցական ինչ-որ ցանկ, դա կարա լինի համասահմանում, ինչ-որ մի առարկայի տեսքով 6 ամիս մարդիկ այդ առարկան սովորեն, դա կարա ինքնակրթվածության վրա թողնել, ինքը կոմպլեքս խնդիր է, ես տենց չեմ պատրաստ չեմ այդ հարցին տենց գլոբալ պատասխանեմ, որովհետև առանձին նախարարություններ կան, որոնք որ դրանցով զբաղվում են։ Ու մի հարց էր կար, բայց չեմ հիշում արդեն ինչ հարց էր տվել արդեն։ Ընդհանուր առմամբ, հա, պատասխանեցի, ուղղակի այդ արդյունավետության առումով էի ուզում հասկանալ։ Ես մի ծրագիր ասեմ, որը որ մենք փորձում էինք իրականացրել քաղաք հասարակության ներկայացնելի հետ, դա հիմնադրամի ստեղծումն է, դա պետք է լիներ պետական հիմնադրամ, պետության գումարներով մամուլին ֆինանսավորելու հիմնադրամ պետք է լիներ, այսինքն պետությունը պետք է լրատվամիջոցներին ֆինանսավորեր, ու այնտեղ մենք մի տարի քննարկում էինք տարբեր մեխանիզմներ, թե ինչպես դա պետք է լինի, որ պետությունը համ կանա գումար տա, համ չստացի, որ պետությունը առելա կամ իշխանությունը առելա տվյալ լրատվամիջոցին ու վերահսկում է, եւ այլն, քննարկում էինք, որ պետությունը պետք է գումար տա, իսկ տվյալ հասարակական կազմակերպությունները առանց պետության միջամտության այդ գումարները կկանան տնօրինեն, այդ գումարները պետք է ուղղվին տարբեր կրթական ծրագրերի, պետք է իրականացվի լրագրող դպրոց ծրագիրը, որ Հայաստանում գործող աշխատող լրագրողները, ամեն մի լրագրող որպես կամավոր պետք է այցելի այն դպրոց, որտեղ որ ինքը սովորել է, եւ այդ դպրոցում մեդիա գրագիտության դասեր տա, ասենց մեր ծրագիր էինք մենք մտածել, ու այդ ծրագիրը տենց տարի ու կեսա մենք անդադար քննարկում ենք, ու նույնիսկ բյուջեն էինք արդեն մտածել, տարեկան մոտ 1 միլիոն դոլար պետք է պետությունը գումար ծախսեր այդ ծրագիրը իրականացնելու վրա, ու այդ ծրագիրը այդպես էլ իրականություն չդարձավ, ու հաշվի առնելով այս վերջին իրադարձությունները, կարծում եմ մոտակա տարիներին այդ ծրագիրը չի էլ իրականացվի արդեն։ Չեմ լսում ճիշտ ասած։ Հիմա լսում եք ինձ։ Հա, կարծում եմ, եթե ուզում եք իրականացվի, երևի ավելի ճիշտ դոնոր
կառույց միջազգային կազմակերպությունը կարա ծառայի, քան թե պետական ապարատը նամանվանք նման ճգնաժամային պայմաններում։ Ինչ ասես, չեն քննարկել ճիշտ ասած, թե դոնորները, թե միջազգային, թե գրանտը, թե պետական բյուջեից, ինքը շատ մեծ ծրագիր պետք է լիներ, բայց այդպես չի իրականացած։ Տաբեր, շատ տաբեր պատճառ։ Հարցի առաջին հատվածը ես հիշեցի, Արթուրը մոռացավ հարցը, երևի վերաբերվում էր պետական այրերի ու մասնագետների, ոլորտի մասնագետների համագործակցությանը։ Հա, ես եք դա դիտարկում, ոնց եք դա գնահատում։ Մոտավոր ասեցի, որ վատ են դիտարկում, այսինքն ոչ բավարար, ու պատճառը ոչ թե պետական այրեր որպես անհատներ են, այլ պետական բյուրոկրատիայի խնդիրն է։ Օրինակ ես որպես պետական աշխատող, պետական միջին ուղակի աշխատող եմ, ես շատ եմ համագործակցում ոլորտի փորձագետների հետ, բայց հենց գալիս է համագործակցության այն փուլը, որտեղ պետք է ոչ թե անհատապես համագործակցես, այլ ինստիտուտները իր հետ համագործակցեն, այդտեղ սկսում է պետությունը բաներ, դանդաղացնել ամբողջ պրոցեսը։ Մեր պետության բյուրոկրատիան ինքը շատ մեծ է։ Էլի հարցեր կան, թե ավարտենք։ Հարցեր ոնց որ չկան։ Ռաֆայել ջան, շատ-շատ շնորհակալություն բովանդակալից, էֆեկտիվ քննարկման համար։ Ես տեսա, որ վերջում նաև կիսվել ես, հա, որ այստեղ եթե ճիշտ հասկացա, որ եթե հարցեր ունենք, քեզ կարող են, չէ, գտնել, գրել։ Հա, սա իմ կոնտակտներն են, որտեղ կարող էլի մեջ շփվել։ Լավ, շատ շնորհակալություն Ռաֆայելին։ Ու մասնակիցներին շնորհակալություն։ Ուղղակի մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ միայն ամբողջական դասընթացների մասնակցության դեպքում դուք կստանաք վկայական։ Սա խնդրում եմ հիշեք։ Հիշեցնեմ նաեւ, որ հանդիպելու ենք արդեն հաջորդ շաբաթ կիրակի։ Կարող եք Facebook-յան խումբ օգտագործել, մեկ շաբաթվա ընթացքում կիսվել, հա, տարբեր մտքերով, քննարկումներ ծավալենք, կիսվենք ինֆորմացիայով։ Ներողություն, հա, լավ, շարունակեք, վերջում հարց։ Ահա, մենք նաև խմբում կավելացնենք մեր բանախոսներին, հա, դասընթացի, որ եթե ընթացքում էլ հարցեր ունենա, կարող է իրենց հետ քննարկել։ Երևի այսքան է, եւս մեկ անգամ շնորհակալություն, ով հարց ուներ վերջում, Արթուր, կարծեմ դու էիր, չէ՞։ Ա տեխնիկական բնույթի, ես իհարկե հարցի պատասխանը գիտեմ, որ դրական ալելու, այնուամենայնիվ ճիշտ եմ, մեր խմբում սլայդները դասընթացների որպես այդպեսին առանձին տեղադրվելու են, թե չէ, ու եթե հա, երբ կարող են տեղադրվել։ Կարող ենք, Ռաֆայել, սա նույն նա, ինչ ես ունեմ մեկ անգամ ուղարկել։ Չէ, սա մեր պրեզենտացիա, ես սա կուղարկեմ, ես կուղարկեմ Անուշիկին, Անուշիկը արդեն ձեզ հետ կկիսի։ Նույն էլ Վիկտորյան, հա, նաև պան Ալևերդյանից կվերցնենք, մենք անպայման խմբում կկիսվենք պրեզենտացիաներով։ Անպայման մեկ շաբաթվա ընթացքում կտեղադրենք մեր խմբում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, ակտիվ եղեք, խումբ օգտագործեք, եկեք տարբեր թեմաներով քննարկումներ անենք, զրուցենք։ Ձեզ լավ կիրակի, լավ եղեք, եւս մեկ անգամ շնորհակալություն բոլոր մասնակիցներին։ Շնորհակալություն։